Բարի առավոտ, հարգելի գործընկերներ, շնորհակալություն ձեր ուշադրության համար, ներկայության համար։ Մենք պարբերական ձևաչափով, գիտեք, շփվում ենք ձեր հետ պարզաբանելու համար բոլոր այն հարցերը, որ պաշտպանության նախարարության գործունեության մեջ կարող են ձեզ հետաքրքրել, հետաքրքրություն ներկայացնել մեր հասարակության համար։ Ես հիմնական ժամանակը այսօր կպահեմ հարց ու պատասխանի համար, կարծում եմ այդ ձևաչափով մենք բոլոր հիմնական խնդիրներին առիթ կունենանք անդրադառնալու։ Մի քանի խնդիր, որոնք այսօր ակտիվ քննարկման փուլում են և կարծում եմ իմաստունի դրանց անդրադառնալ, առաջինը դա օրեր առաջ հնչեցված կառավարության նիստի ժամանակ մեր ծրագիրն է մտադրությունը Հանրապետության նախագահի անձնարությամբ մինչև այս տարվա վերջ ավարտին հասնել զոհված զինծառայողների, անօթևան ընտանիքների բնակարանային խնդրի լուծումը։ Ուզում եմ պարզաբանել, որ տարիներ շարունակ մենք ունեցել ենք կուտակված հերթագրում, և այդ հերթի մեջ կան անգամ 92-93 թվականին զոհված մեր զինծառայողների ընտանիքները դեռևս և Երևանում, և մարզերում, և յուրաքանչյուր տարի պաշտպանության նախարարությունը որոշակի թվով նման խնդիրներ փորձում էր լուծել։ Իմ գնահատականով այդ ծրագրերին մի քիչ պակասում էր թափանցիկությունը, իրազեկվածությունը հասարակության, նաև հերթի ընթացքին առցանց հետևելու և հասկանալու, թե ինչ արագությամբ կարող են ակնկալել այդ խնդրի լուծմանը մեր շահառուները, այդ գործառույթների պակասներ։ Հանրապետության նախագահ ապրիլ ամսին ազգբանակ համաժողովի ժամանակ հանձնարարական հնչեցրեց 3 տարվա ընթացքում լուծել այդ խնդիրը և լիարժեք ուսումնասիրելով հարցը, նաև հնարավոր ֆինանսավորման աղբյուրները, Հանրապետության կառավարությունը որոշում կայացրեց ճանապարհային ոստիկանության արտաբյուջետային միջոցներից որոշակի գումար տեղափոխել պաշտպանության նախարարության հաշվին, և մենք արդեն այս տարվա ավարտ, մինչև ոչ թե 3 տարվա ընթացքում, ամբողջությամբ լուծած ենք լինելու զոհված զինծառայողների ընտանիքների, անօթևան ընտանիքների բնակարանավորման հարցը և առաջին կարգի հաշմանդամություն ստացած զինծառայողների անօթևան զինծառայողների բնակարանի, ինչպես նաև բնակարանային բարելավման խնդիր ունեցող զինծառայողների բնակարանների խնդիրը։ Դա բավականին մեծ թիվ է և զգալիորեն առաջ է բերելու հերթագրվածների ընդհանուր ցանկը։ Կարծում եմ, որ հաջող իրականացման պարագայում հաջորդ տարի մենք կկարողանանք անդրադառնալ երկրորդ կարգի հաշմանդամություն ունեցող զինծառայողների խնդրին։ Մենք այդ հարցում պարտականություն ունենք որպես հասարակություն, որպես պետություն, և այդ պարտականությունը պետք է կատարենք լիարժեք և ժամանակին։ Մենք նաև այս ընթացքում բավականին ինտենսիվ աշխատել ենք, գիտեք, սահմանամերձ համայնքների խնդիրների շուրջ, այն միջգերատեսչական հանձնաժողովը, որ ստեղծված է վարչապետի որոշմամբ և որը ես ղեկավարում եմ, մի շարք արտագնանիստեր է անցկացրել անմիջապես այս համանամերձ համայնքներում, հանդիպելով տեղի բնակության հետ, քննարկելով խնդիրները տեղում, փորձելով ամբողջությամբ իմի բերել առկա խնդիրները, հնարավոր լուծումների ուղիները, և այս պահին մենք ունենք յուրաքանչյուր սահմանամերձ համայնքի անձնագիր, որտեղ նկարագրված է ողջ պատկերը համայնքի, բնակություն, առկա ռեսուրսներ, առկա խնդիրներ և դրանց լուծման հնարավոր ուղիներ։ Այս օրերին իմ հանձնարարությամբ պաշտպանության նախարարի առաջին տեղակալը շատ ինտենսիվ աշխատում է մեր միջազգային գործընկեր կառույցների, հասարակական կազմակերպությունների հետ, որոնք սահմանամերձ համայնքներում բավականին ծրագրեր են իրականացրել վերջին տարիներին, երբեմն բավականին չհամակարգված, և մենք փորձում ենք փոխադարձ ըմբռնումով հասկանալ, թե որ խնդիրը որտեղ ինչպես պետք է լուծենք ավելի արագ և ավելի արդյունավետ։ Հստակ ժամանակացույց ենք կազմում, և կարծում եմ, որ շատ կարճ ժամանակահատվածում կարողանալու ենք մատնանշել, թե որ համայնքում որ խնդիրն է առաջնահերթ, որոշ տեղերում դա անվտանգության խնդիրներն են, հատկապես դպրոցների, ուսումնական հաստատությունների մոտ պատնեշների կառուցումը, թաքստոցների կառուցումը և այլն, որոշ տեղերում դա տնտեսական զարգացման համար անհրաժեշտ որոշակի աջակցություն է, ջրամբարների տեսքով, որոշ տեղեր ճանապարհների տեսքով։ Մի շարք ծրագրեր արդեն մտած են 18 թվականի պետական բյուջեի գերատեսչական նախագծերի մեջ և կդառնան քննարկման առարկա 18 թվականի բյուջեն քննարկելիս։ Մենք ստեղ ևս ունենք համախմբված աշխատանքի խնդիր և ունենք հստակ հանձնարարություն Հանրապետության նախագահից մի շարք հարցեր, հատկապես ուսման հետ կապված սահմանամերձ համայնքների երիտասարդների արագ լուծելու, և կարծում եմ, որ արդեն առաջկա շաբաթներին որոշակի լուծումներ կկարողանանք առաջարկենք։
Ես առիթ եմ ունեցել հայտարարելու դիտակետ նախաձեռնության մասին, մենք այսօր ստորագրելու ենք փոխմբռնման հուշագիր և արդեն այս զորացրման ժամանակ զորացրվող յուրաքանչյուր զինվորի տուն գալու է սոցիոլոգ շատ մանրամասն հարցաթերթով, ուզում եմ առիթը օգտագործելով ձեր միջոցով և մեր զինծառայողներին և նրանց ընտանիքներին ևս մեկ անգամ երաշխավորեմ, վստահեցնեմ, որ բացարձակ անանուն է լինելու այդ հարցումը, այսինքն մենք չենք պահպանելու մեր տվյալների բազայում յուրաքանչյուր հարցաթերթիկի պատասխանող զինծառայողի անձնական տվյալը, անունը, բայց ֆիքսելու ենք զորամասը, որտեղ ինքը ծառայել է, և բավականին մանրամասն հարցաթերթիկով շուրջ 50 հարց փորձելու ենք լիարժեք գնահատել յուրաքանչյուր զորամասի բոլոր առկա խնդիրները, սկսած մարտական պատրաստության, ներսում փոխհարաբերությունների, հրամանատարության հետ շարքային ժամկետային զինծառայողների փոխհարաբերությունների, մինչև ոչ կանոնադրական հարաբերություններ, կենցաղային պայմաններ, արդարության խնդիրներ զորամասում և ավտոմատացված համակարգով այդ տվյալները հավաքվելու են կենտրոնացված մեր սերվերի վրա և սեպտեմբերի 1-ին մենք կարողանալու ենք զորամաս առ զորամաս տեսնել պատկերը։ Ես առաջին օրերին սեպտեմբերի հատուկ անդրադարձ կանեմ այդ ծրագրով ստացված տվյալներին և այն մասը տվյալների, որոնք հասարակությանը ներկայացնելու համար բաց է լինելու, մանրամասն կներկայացնեմ, որը ավելի զգայուն տեղեկատվություն է լինելու մեր ներքին օգտագործման համար որոշումների կայացման, դրանց հիման վրա ներքին քննարկումների միջոցով կկատարենք այն եզրահանգումները և որոշումները, որոնք կբարձրացնեն զինված ուժերի կառավարման արդյունավետությունը։ Այս օրերին մենք ավարտի փուլին ենք հասնում, ես եմ և պատիվ ունեմ ծրագրերի հանրային քննարկումները, ես առիթ եմ ունեցել սրանք քննարկել բոլոր հնարավոր շահառու խմբերի հետ, երիտասարդական կազմակերպությունների, պաշտպանության նախարարության հետ փոխգործակցող հասարակական կազմակերպությունների, հանրային խորհրդի, մեր բուհերի ռեկտորների և ուսուց խորհրդի նախագաների հետ, երեք մեծ հանդիպում ենք ունեցել մեր մտավորականության հետ և պետք է ասեմ, որ ընդհանուր առմամբ շատ դրական արձագանքներ ենք ստանում, մանրամասն քննարկել եմ նախագծերը ազգային ժողովի 4 խմբակցությունների հետ, մանրամասն պատասխանել եմ իրենց բոլոր հուզող հարցերին և ստացել եմ հիմնականում դրական սատարող կարծիք բոլոր 4 խմբակցություններից և կոալիցիոն մեծամասնություն կազմող և անդիմության մեջ գտնվող 2 ֆրակցիաները կարծես թե դրական են գնահատում այս ծրագրերը, որը ես շատ կարևորում եմ, որովհետև իրոք կուզեմ, որ ազգային ժողովում քննարկման ժամանակ դրանք վերկուսակցական կոնսենսուսի հիմք դառնան, որովհետև իրականում կարևոր նոր այլընտրանք են ներմուծում մեր զինված ուժերում ծառայության խնդրում։ Զուգահեռ անցնում է սոցիոլոգիական հարցումների տարբեր մակարդակներում, ուրեմն գործընթաց, ֆոկուս խմբեր, այսինքն այն մարդկանց հետ թիրախային խմբերի, որոնք պոտենցիալ շահառուներ են, ասենք 17-18 տարեկան առաջիկայում նորակոչիկի կարգավիճակ ունեցող երիտասարդները, նրանց ընտանիքների անդամները, և այս օրերին շատ ինտենսիվ մարզային քննարկումների փուլ է սկսվել, որտեղ մարզերում ևս տարբեր սցենարներով քննարկվում է այդ ծրագրերի իրականացման հնարավոր դրական բացասական ներազդեցությունները, մտահոգությունները, շտկումների առաջարկները, իդեպ շատ հետաքրքիր առաջարկներ ենք ստացել, որոնք վերջնական տարբերակում անպայման կներառենք այս ծրագրերի։ Եվ կարծում եմ, որ մինչև հուլիսի կեսի վիճակի ենք լինելու ամփոփել այդ հանրային քննարկումների արդյունքները և կայացնել որոշում վերջնական այդ ծրագրերը իրականացնելու կամ չիրականացնելու մասին և իրականացնելու պարագայում օգոստոսին կարծում եմ կանցնեն կառավարություն դրանք ներկայացնելու փուլը, իսկ սեպտեմբերի սկզբին կներկայացնենք ազգային ժողով լիագումար նիստում քննարկելու համար այն մասով, որոնք պահանջում են օրենսդրական փոփոխություններ։ Մենք ընդհանուր առմամբ սահմանադրությունից բխող բազմաթիվ հարցերի շտկման խնդիր ունենք մեր զինվորական ծառայության օրենսդրական կարգավորումների մեջ, այս օրերին ավարտվում է մեր ներգերատեսչական քննարկումների փուլը և արդեն այս ամսվա ավարտին ես կառավարության մեր բոլոր գործընկերներին կուղարկեմ այն առաջարկները, որոնք մենք ներկայացնում ենք, և թեև հաստատված ժամանակացույցով մեր վերջնաժամկետը նման փոփոխությունների համար
17 թվականի դեկտեմբերն էր, մենք համարեցինք, որ այդ փոփոխությունները այնքանով կարևոր եւ խորքային են, որ պետք է թույլ տալ բավականաչափ ժամանակ դրանք քննարկելու եւ ներդնելու համար, մինչեւ 18 թվականի ապրիլին տեղի ունենալի կառավարման համակարգի վերջնական փոփոխությունները, որպեսզի բոլորը կարողանան լիարժեք պատկերացնել իրենց տեղն ու դերը կառավարման համակարգում պաշտպանական որոշումների կայացման համատեքստում։ Նույն տրամաբանությամբ ես միջնորդել եմ եւ ստացել եմ հաստատում տեղափոխելու մեր համապետական մի հրամանատարաշտաբային կարևոր զորավարժություն, որը հիշում եք, մենք անցենք կասրել նաեւ 2 տարի առաջ Շանթ զորավարժությունը, որը պետությունը խաղաղից պատերազմական վիճակի բերելու շատ կարևոր մի գործընթաց է, ուսումնական, բայց հաշվի առնելով, որ 18 թվականի ապրիլին որոշումների կայացման համակարգը զգալի փոփոխություններ է կրելու, նոր դերակատարում են ստանալու անվտանգության խորհուրդը, կառավարությունը, պաշտպանության նախարարը, ավելի նպատակահարմար է այդ զորավարժությունը անցկացնել այդ փոփոխությունները ներդնելուց հետո, որպեսզի լիարժեք հնարավոր լինի փորձարկել այդ որոշումների կայացման գործընթացը պրակտիկ կյանքում և կիրառելի պահել դա անհրաժեշտության դեպքերի համար։ Ամենակարևոր երևի թե առաջիկա մեր միջոցառումը դա ամառային զորակոչն է, որը մեկնարկում է մի քանի օր անց, հուլիսի 1-ին։ Ես պետք է ասեմ, որ օրեր առաջ անց են կացրել միջգերատեսչական զորակոչային հանձնաժողովի նիստ, տրվել են հանձնարարականներ, ընդհանուր վիճակը նախազորակոչային կցագրման, զորակոչիկներին իրազեկման և նրանց ներկայացումը ապահովման բավարար մակարդակում է։ Մենք մատնանշել ենք մի շարք խնդիրներ, որոնք կարիք ունեն համակարգային լուծման և վերլուծության, և արդեն մի շարք գործընթացներ մեկնարկել են, կարծում եմ, որ սեպտեմբեր-հոկտեմբերին մենք հանրությանը իրազեկելու ենք մեր զինկոմիսարիատի ընդհանուր ծառայության համակարգի լրջագույն բարեփոխումների մի ծրագրի մասին, և դա ուղիղ կապ ունի նաև մեր զորակոչի կազմակերպման գործընթացի և արդյունավետության հետ։ Նաև պետք է առիթը օգտագործեմ և այս ասուլիսի միջոցով մեր հանրությանը դիմեմ, ասելով, որ պաշտպանության նախարարության համար, զինված ուժերի համար, վստահ եմ մեր ողջ հասարակության համար, չափազանց կարևոր է զորակոչի արդար և արդյունավետ անցկացումը։ Ես պետք է խնդրեմ մեր հասարակությանը, մեր քաղաքացիական հասարակությանը նաև, շատ հետևողական լինել զորակոչի խնդիրների հասարակական վերահսկողության նկատմամբ։ Մենք ունենք համապատասխան հանրային խորհուրդ, որը քաղաքացիների դիմում բողոքները ուսումնասիրում, տալիս է իր եզրակացությունները, եթե կա որոշակի խնդիր, խախտում և այլն, բայց ես կարծում եմ, որ ոչ պակաս կարևոր է հասարակության լիարժեք ներգրավումը, քաղաքացիական հասարակության լիարժեք ներգրավումը, և եթե հայտնի են դեպքեր զորակոչի մեջ արդարության սկզբունքների խախտման, ապա մենք շատ շնորհակալ կլինենք այդպիսի իրազեկման համար, այդ թվում նաև մեր թեժ գծի միջոցով, որը ի դեպ շարունակում է լիարժեք գործել 128 հեռախոսահամարով և յուրաքանչյուրը տասնյակ զանգեր ստացվում են, մշակվում են, լուծումներ են տրվում։ Այժմ մենք նաև այդ ծառայությանը մտադիր ենք ավելացնել վերլուծական վիճակագրական համապատասխան գործիքակազմ, որը թույլ կտա ոչ թե առանձին խնդիրները միայն լուծել, այլ նաև ավելի լայն համատեքստում հասկանալ դրանց էությունը, ծավալը, խնդիրը և կայացնել որոշումներ։ Ուզում եմ ևս մեկ անգամ վստահեցնել, որ մենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի նախորոշման գործընթացը վիճակայանության միջոցով անցնի առավելագույնս թափանցիկ և արդար։ Հավաքականում ստեղծված են նոր պայմաններ, ավելի բարելավված մեր նորակոչիկների համար, այսօր այնտեղ կանցնի շարային ստուգատես, իսկ ամսի 1-ին ես ինքս էլ կայցելեմ հասկանալու համար, թե ինչպես են ներդրված այն հանձնարարականները, որոնք տրված են։ Մենք փոխել ենք ևս մի բան այս զորակոչին, հիշում եք, անցած զորակոչից սկսած մենք հանդերձավորումը իրականացնում ենք հավաքականում, այս զորակոչից սկսած նաև հենց առաջի օրվանից ժամանելով հավաքական մեր նորակոչիկները անցնելու են բանակային սնունդի և այլևս տնից որևէ սնունդ հետները բերելու կարիք անհրաժեշտություն չկա, դա նույնիսկ թույլ չի տրվելու, որովհետև դա նաև առողջության հետ կապված, եղանակային պայմանների շոգի հետ կապված, ոչ ցանկալի այսպիսի մոտեցում է, բոլորը կստանան հենց առաջի օրվանից պարենային բավարարում և հավաքականում կիրականացվի մեր նորակոչիկների համապատասխան ուրեմն սպասարկում։ Նաև ճանապարհի համար մինչև զորամաս իհարկե կստանան իրենց ճանապարհային
սննդի փաթեթները։ Այսքանը, ես մեծ սիրով կպատասխանեմ ձեր հարցերին, խնդրեմ։ Քրիստինե Պողոսյան, Նյուզբուք լրատվական։ Հարցս երկուսն է, պարոն նախարար, առաջինը վերաբերում է օրերս վթարվածքային պատկանող մեքենային, որի պատճառով զինծառայողներն ուղղվեցին, բայց ցավոք դա միակը չէ, հա, վերջին շրջանում հաճախ ենք լսում, որ ՊՆ-ին պատկանող ավտոբուսը վթարվել նոր մեջ զինծառայողներ տան։ ՊՆ-ն ինչ է վերջինն էլ հարցադրումների առաջացուցիչ եւս ՊՆ-ն ինքն իր համար պարզել է, թե ինչն է իրական պատճառը, որտեղ խոսակցություններ կան, որ մեքենաներ հին են կամ ավտոբուսը հին։ Շատ լավ։ Ուրեմն նախ կոնկրետ դեպքի հետ կապված ասեմ, որ մեքենայում եղել է 18 զինծառայող, այդ մեքենայի թույլատրելի քանակը ուղի փոխադրման համար 20-ն է, այսինքն այնտեղ ավել մարդ չի եղել։ Մեքենան ըստ իր նորմատիվների շահագործման ենթակա է ըստ կիլոմետրաժի եւ ըստ տարիների, մինչեւ 30 տարի ժամկետով ինքը եղել է շահագործման ժամկետի մեջ։ Մենք այս տարի մեծագույն ծրագիր ենք կատարել մեր բանակի ավտոպարկի, ուղեփոխադրող ավտոպարկի նաև զգալի թարմացման, այսինքն այն քանակի մեքենաներ ենք ձեռք բերել, որ երևի թե բանակը վերջի տասնամյակների ընթացքում այդքան մեքենա չի ձեռք բերել, եւ առաջի հերթին այդ մեքենաներով հագեցվում են առաջնագծի և առավել կարևոր մարտական խնդիր իրականացնող զորամասերը, բայց ընդհանրապես առհասարակ ավտոտրանսպորտային փոխադրումը իհարկե շատ կարևոր խնդիր է, և մեր բոլոր ծառայությունները հետևողական են լինելու յուրաքանչյուր ավտոփոխադրման անվտանգության ապահովման գործում։ Իհարկե ցանկացած ավտոտրանսպորտ տեղաշարժելիս նաև ունի վթարման որոշակի վտանգ, ինչքան շատ են տեղափոխումները, այդքան շատ է այդպիսի վտանգը, եւ եթե քաղաքացիականի պարագայում դրանք ընդհանրապես ամենօրյա միջադեպեր են, ապա բանակի պարագայում դրանք երբեմն տեղի ունեցող վթարներ են, խնդիրը ամեն անգամ պարզելն է, թե որն է պատճառը, եթե կա մեղավոր պատժել այդ մեղավորին, մենք հետևողական ենք այդ հարցում եւ որևէ թաքցնելու բան այդտեղ իհարկե չունենք։ Ես շատ ուրախ եմ, որ մեր բոլոր զինծառայողների վիճակը առողջական այժմ բավարար է, այցելել եմ նաև հոսպիտալում վերջին օրերին հոսպիտալի նոր պետին ներկայացնելիս, մեկի վիճակներ միջինից մի փոքր ծանր, կյանքին որևէ բան չի սպառնում, առհասարակ ուզում եմ առիթը օգտագործելով ասել եմ նաև մեր ռազմաբժշկական ծառայության սպաներին, ուզում եմ նաև մեր հասարակությանը ձեր միջոցով իրազեկեմ, այսօր բանակը ունի լավագույն ռազմաբժշկական ծառայությունը, միգուցե այն առումով, որ մեր բժիշկների մասնագիտական որակը այսօր հանրապետությունում լավագույնների թվում են նրանք, հատկապես այն, ինչ վերաբերում է վիրաբուժությանը, հրատապ վիրաբուժությանը, վերակենդանացման բաժանմունքների աշխատանքին եւ բազմաթիվ այնպիսի դեպքեր, որոնք կարծես թե կյանքի ուղիղ սպառնալիք էին վերջին ամիսների ընթացքում, նրանց հետևողական աշխատանքի շնորհիվ հնարավոր է եղել իրոք փրկել զինծառայողների կյանքը, վերականգնել առողջությունը։ Դեռ շատ բան ունենք այդ ուղղությամբ անելու, որովհետև թեև բժշկների մասնագիտական որակավորումը շատ բարձր է, բայց ընդհանուր բժշկական ծառայության կազմակերպումը դեռ բազմաթիվ բացեր ունի ընդհանուր վարչահարության առումով, գերժամանակակից տեխնոլոգիաների ներմուծման առումով, եւ այստեղ ևս ունենք տեսլականներ, գաղափարներ, որոնք առաջիկայում փորձելու ենք կյանքի կոչել։ Որ նախարարը ամբողջությամբ նայն է, որ այդ Ուրալ մագնիշի կամ մեծ տեխնիկաները վարում են 18 տարեկան երիտասարդները, 18-19, որոնց նույնիսկ ֆիզիկական տվյալները նայմես անհամատեղելի են այդ հսկայական մեքենաների հետ, որ կարողանան դրանք տիրապետել։ Հնարավոր չէ սպայական ազգակազմից ավելի փորձառու վարորդներ ներգրավել։ Ուրեմն որևէ մեկը, որ վարում է համապատասխան տեխնիկա, չի կարող վարել այն առանց համապատասխան թույլտվությունների եւ վարորդական իրավունքների առկայության։ Դուք գիտեք, որ բավականին ինտենսիվ ուսուցման ծրագիր է իրականացվում մեր ԴՕՍԱՖ կոչվող հասարակական կազմակերպության կողմից, որի հետ պաշտպանության նախարարությունը շատ ինտենսիվ փոխգործակցում է այդ հարցում, եւ յուրաքանչյուր տարի զորակոչվում են բազմաթիվ նորակոչիկներ, որոնք ունեն համապատասխան վարորդական իրավունքներ։ Ես չեմ կարծում, որ տեխնիկայի չափը եւ մարմնի կազմվածքը ուղիղ փոխշաղկապահության մեջ են, թե չէ ձեր տրամաբանությամբ տիեզերական նավերը մենակ պետք է հսկաներ քշեին եւ վարեին, կամ ինքնաթիռները, բայց դա այդպես չի։
Հետևաբար պրոֆեսիոնալիզմը որոշվում է իրանց ուսուցմամբ, իրանք անցնում են ուսուցման փուլ։ Դուք նաև պետք է շատ լավ պատկերացնենք, որ այդ մեքենաների վարումը եւս մարտավարական եւ ռազմավարական նշանակության ներուժ է, որը պետք է կուտակվի նաև պայստազորում։ Եվ եթե մենք միայն պրոֆեսիոնալների վրա այդ խնդիրը դնենք, մենք երբեք չենք ձևավորի այն պայստազորային ուժը, որը մեզ կարող է պետք լինել մեծ քանակով այդպիսի տեխնիկա վարելու համար մարտական պայմաններում պատերազմի ժամանակ։ Շնորհակալություն։ Պարոն նախարար, վերջերս Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հրապարակեց համապատասխան տեղեկություն կից տեսանյութով եւ լուսանկարներով, ըստ որի Ռուսաստանը, այլի ասել հարցակողական նոր սպառազինություն է մատակարարել այս այդ պատերազմական վիճակում գտնվող երկիր։ Ուզում եմ ասել, Հայաստանի ռազմաքարակական ղեկավարությունը ինչ կարծիք ունի այս մատակարարման հետ կապված։ Մենք հիշում ենք, որ նախորդ տարի ընդունելով Մեդվեդևին, Ռուսաստանի վարչապետ Նախագահ Սարգսյանը իր հրապարակավ դժգոհությունը հայտնեց, ասաց, որ ռուսական զենքը կիրառվում է խաղաղ բնակության դեմ, երեխաներ են սպանվում։ Ես կարծեմ այս հարցին բազմաթիվ անգամ պատասխանելու հնարավորություն ունեցել եմ։ Ուզում եմ դուք իմանաք, որ իմ մտածման մեջ որևէ բան եւ առհասարակ մեր մտածման մեջ որևէ բան չի փոխվել։ Ցանկացած զենքի մատակարարում Ադրբեջանին շատ բացասական եմ դիտում, առաջին ու պարզ պատճառով, որովհետեւ Ադրբեջանը անկանխատեսելի երկիր է ժողովրդական վերահսկողության մեխանիզմների բացակայության պատճառով։ Այսինքն նրա ագրեսիվության մակարդակը պայմանավորված է միմիայն ներքին եւ վերլուծության դժվար ենթարկվող երբեմն խնդիրների համադրմամբ, եւ այդ առումով լինի դա ռուսական զենք, իսրայելական զենք, թուրքական զենք, ցանկացած զենքի մատակարարումը մեծ նոր ռիսկեր է ստեղծում, որովհետեւ դժվար է կանխատեսել, թե այդ երկրում ով է կայացնելու որոշումներ ցանկացած պային, այդ թվում առաջիկա ապագայում։ Մենք Ռուսաստանի հետ ունենք փոխգործակցության մեր ծրագիրը, դա ռազմավարական գործընկերության դաշնակցային հարաբերություններով պայմանավորված ռազմատեխնիկական, ռազմաքաղաքական փոխգործակցության ծրագիրը։ Մենք բավարարված ենք նրանով, թե ինչպես է այդ ծրագիրը իրականացվում։ Դա շատ հավակնոտ ծրագիր է, որը մենք պարբերաբար ընդլայնում ենք, եւ պետք է ասեմ, որ մեր խնդիրները, որոնք մենք բարձրացնում ենք այդ երկխոսության մեջ, շատ ավելի երկարատև եւ կայունացնող են, քան ուղակի զենքի այս կամ այն քանակի մատակարարումը։ Մենք ստանում ենք այն զենք զինամթերքը, որը գնում ենք Ռուսաստանում, մենք ստանում ենք զենք զինամթերք ռազմատեխնիկական փոխգործակցության շրջանակներում, այն ինչ որ մենք գնում ենք դաշնակցային սկզբունքով ներքին գներով Ռուսաստանի, եւ դա մեր համար շատ կարեւոր շուկա է զենքի ձեռքբերման, նաեւ զենք ձեռքբերելու փոխգործակցության ծրագրերով։ Եթե որևէ պաշտոնյա Հայաստանում ձեզ երբևէ ասի, որ շատ ոգևորված է նրանից, որ ռուսական զենք է հայտնվել Ադրբեջանում, կարծում եմ նա անկեղծ չի լինի ձեր հետ։ Շնորհակալություն։ Պարոն նախարար, վերջերս փոխվեց ռազմական ոստիկանության պետը, ասեք ինչ նպատակ ուներ դա, ինչի արդյունք։ Մենք առհասարակ որդեգրել ենք մի մոտեցում գլխավոր շտաբի պետի հետ միասին, որ սամանային տարիքը դա ուղղակի բարի ցանկություն չի, դա օրենսդրությամբ սահմանված այն սահմանային տարիքն է, որից հետո արդյունավետությունը ծառայության հիմնականում նվազում է, եւ փորձում ենք այդ սահմանային տարիքի երկարացման մեր իրավասությունը օգտագործել կամ միջնորդել Հանրապետության նախագահին օգտագործելու այդ երկարացման իրավասությունը, ինչպես օրինակ ռազմական ոստիկանության պետի պարագայում պիտի լիներ, որովհետեւ դա Հանրապետության նախագահի կողմից նշանակվող պաշտոնյա է, բացառիկ դեպքերում, երբ որ չկա համաչափ փոխարինում, և երբ անհնար է գտնել արդյունավետ փոխարինում, մենք մեկ տարի կարող է տենց շահենք, որպեսզի պատրաստենք համապատասխան պաշտոնի համար կոնկրետ սպայի։ Տվյալ դեպքում, ինչպես նաև մի շարք այլ դեպքերում կադրային փոփոխությունների, սամանային տարիքը եղել է հիմնական թելադրող հանգամանքը։ Բայց ընդհանուր առմամբ ես պետք է ասեմ, որ ընդհանրապես զինված ուժերում կարգ ու կանոնի, կանոնադրական փոխհարաբերությունների, օրինականության լիարժեք պահպանման հարցերը չափազանց կարևոր են, եւ այն ուղերձը, որով ես դիմել եմ զինծառայողներին մայիսին տեղի ունեցած ողբերգությունից հետո, երբ երեք զինծառայող, ուղղակի հիշում եք, ինքնակամ լքելով զորամասը հայտնվել են ճանապարհատրանսպորտային մի պատահարի մեջ, որի արդյունքում խորտակվել են ջրամբարում,
դա շատ վտանգավոր մի արտացոլում էր նրա, որ երբեմն զորամասերում այդ թվում շատ կարևոր ծառայություն իրականացնող, մարտական հերթապահություն իրականացնող զորամասերում կարող է ուշադրությունը կամ հետևողականությունը մի փոքր իջնել, և դա անմիջապես բերում է ողբերգական հետևանքների կամ անցանկալի զարգացումների։ Դա շատ բնական է։ Լարված ծառայություն իրականացնող տղամարդկային կոլեկտիվ, փակ կոլեկտիվ, իր բոլոր հասկանալի հոգեբանական ճնշումներով և այլն, և այդ առումով կանոնագրքերը, ինչքան էլ երբեմն թվում են շատ մանրամասն գրված, պատահական չեն գրված, դրանք ենթակա են խիստ կատարման, և հրամանատարների պարտականությունն է լիարժեք ապահովել դրանց կատարումը։ Եվ այդ առումով ցավոք սրտի մի շարք որոշումներ են կայացվել, որոնցով կոնկրետ այդ զորամասում ամբողջ հրամանատարական կազմը փոխվել է։ Ինչի ցավոտ որոշումներ, որովհետև դրանք բոլորը մարտական ուղի անցած, մարտական գործողությունների ժամանակ իրենց շատ լավ դրսևորած սպաներ են, որոնք ղեկավարում են կարևորագույն ուղություններից մեկը մեր պաշտպանության։ Եվ այդ որոշումների կայացումը հեշտ չէր, բայց պարտադիր էր, որովհետև այդ դեպքը պետք է տեղի չունենար։ Եվ առհասարակ հարաբերությունները կոլեկտիվում, հոգեբանական միջավայրը կոլեկտիվում, զինվորների միջև տեղի ունեցող ցանկացած լարումներ մեր ժամանակների անմիջական ուշադրության կենտրոնում պետք է լինեն, դա այլ ընտրանք չունի։ Այլապես մենք անընդհատ ստիպված ենք լինելու հետին թվով մտածել, թե ինչի այսպես եղավ կամ այնպես եղավ։ Դա է պատասխանում ձեր հարցին։ Պարոն նախարար, որպես հարցի հավելում, հրամանատար փոխելով, տեղակալներ ազատելով, մենք իրավիճակը զորամասում փոխենք։ Իհարկե, մենք փոխում ենք իրավիճակը զորամասում, որովհետև նախ դա ազդակ է բոլոր ժամանատարներին։ Դա հիշեցում է, նախ դա մեկը մյուսին չի փոխարինում, և այնտեղ, որտեղ կա հարուցված քրեական գործ, իրավապահ մարմինները իրենց աշխատանքը լիարժեք պետք է միևնույնը կատարեն։ Բայց հասկանում եք, զինվորական դիսցիպլինայի մեջ շատ կարևոր է օրինակը, և շատ կարևոր է հստակ պատկերացումը, որ ամեն քայլի հետևից կա պատասխանատվության զգացում։ Եվ մեր պարտավորությունն է ուղղակի յուրաքանչյուր նման դեպքում հետևողական լինել, որոշումներ կայացնելիս։ Եթե մենք շարունակաբար ասենք, որ դե ոչինչ դեպք ա եղել ա եւ այլն, մենք այդ դեպքերի քանակը միայն ավելացնելու ենք։ Նորից եմ ասում, դա շատ ցավոտ որոշում ա, որովհետեւ հրամանատարի հիմնական գործառույթը մարտին պատրաստ լինելն ա եւ մարտական սպային պաշտոն իջեցնելը կամ ծառայությունից պայստազոր ուղարկելը, զորացրելը կամ կադրերի տրամադրության տակ պահելը հեշտ որոշում չի պաշտպանության նախարարի համար, բայց պարտադիր որոշում է, ու դա լինելու է շարունակական մոտեցում, որովհետև այլ ընտրանք մենք ուղղակի չունենք։ Ռազմինֆո Գարիկ Հարությունյան, պարոն նախարար, երեկ անցկացվեց Հայաստանի ազգային անվտանգության խորհրդի նիստ, որին ներկայ եք և դուք և գլխավոր շտաբի պետը, և այնտեղ քննարկվել է մերձավոր արևելքը, Սիրիայի հիմնախնդիրը և այլն։ Հարցս հետևյալն է, Հայաստանն արդյոք պատրաստում է զինված ուժերի ստորաբաժանումներով մասնակցել Սիրիայում խաղաղության հաստատմանը։ Հայաստանի առաջարկ եղել է Սիրիա խաղաղապահներ, սակրավորներ կամ այլ ստորաբաժանումներ ուղարկել, և նույն ուղությունից Լիբանանում մենք ունենք խաղաղապահներ, արդյոք նախատեսվում է այնտեղ զորքի քանակ ավելացնել։ Նախ ես ու գլխավոր շտաբի պետը ոչ թե մասնակցել ենք նիստի, այլ մենք անվտանգության խորհրդի անդամներ ենք, և բոլոր նիստերին անվտանգության խորհրդի անպայման ներկայ ենք լինում, եթե գործուղման մեջ չեն գտնվում։ Մերձավոր արևելք քննարկվել է, ես կարծում եմ դուք հասկանում եք, որ անվտանգության խորհրդի նիստերի օրակարգը ընդունված որոշումները գաղտնի են, և ես ավել հրապարակել, քան այն ինչ եղել է երեկ մամուլի հաղորդագրության մեջ չեմ կարող, բայց քանի որ հարցը հնչել է, պետք է շատ հստակ ձեզ ասեմ, որ Սիրիա լրացուցիչ, բացի հումանիտար աջակցության ծրագրից, որը մենք իրականացնում ենք, լրացուցիչ ծրագրերի իրականացման հարց այս պահին չի քննարկվել, հատկապես այնտեղ զորք ուղարկելու կամ զինծառայողներ ուղարկելու հարց երեք չի քննարկվել անվտանգության խորհրդի նիստում։ Առհասարակ հնարավոր է այդպիսի քննարկում, թե չէ, ես առիթ ունեցել եմ դրա մասին խոսելու իմ հանրային հարցազրույցներից մեկում, ասելով, որ ես չեմ բացառում, որ կարա իրավիճակ ստեղծվի, երբ մենք ցանկություն ունենանք որպես պետություն մասնակցելու այնտեղ իրականացվող գործողություններին, եթե դրա համար լինեն բոլոր անհրաժեշտ նախապայմանները, բայց իհարկե խոսքը չի գնում ժամկետային զինծառայողներով այնտեղ մասնակցելու մասին, ինչպես մեր բոլոր խաղապահ գործողություններին
միմիայն պայմանագրային զինծառայողներ եւ իրենց կամքով կարող են գործուղվել նման վայրեր։ Դա է մեր քաղաքականությունը եւ այդ քաղաքականությունը չի փոխվելու։ Չեմ ակնկալում, որ առաջիկայում այդպիսի որոշում կայացվի։ Լիբանանում մենք ավելացում չենք նախատեսում այս բանը։ Պոնախար Երկի Մելքոնյան, նախ ազգբանակ համաժողովի ժամանակ դուք հայտարարեցիք, ավելի շուտ պահանջեցիք յուրաքանչյուր դիպրոցից մեկական դիկամ երկուական դիմորդ ուղարկել ռազմաուսումնական հաստատություններ ներկայիս նախնական տվյալներով արդարացել են ձեր սպասելիքների դիմորդների քանակով նախորդ տարիներից։ Նախ իհարկե ես չեմ պահանջել որևէ մեկից մարդ ուղարկել ռազմաուսումնական հաստատություններ, որովհետև մեր մոտ բավականին բաց եւ ազատ համակարգ է այդ թվում ռազմաուսումնական հաստատություններում, եւ որևէ մեկը բացի իր կամքից որևէ այլ ձևով չի կարող հայտնվել այնտեղ սովորելու։ Ես ուրիշ բան եմ ասել։ Ես ասել եմ մեր զինկոմներին, զինղեկներին, ասել եմ դպրոցի տնօրեններին, որ մի երկրում, որտեղ սպայի մասնագիտությունը ամենաերաշխավորված աշխատատեղն է, լավ պայմաններով, անհասկանալի է, երբ որ չկա այն համաչափ հոսքը դիմորդների, որը կարող էր լինել նման համակարգում, եւ հորդորել եմ, որ ավարտական դասարաններում լրացուցիչ ներկայացնեն մեր հնարավորությունները։ Բոլորին տրվել են համապատասխան նյութեր եւ տեսաժապավեններ եւ պաստառներ, որպեսզի կարողանան ներկայացնել, թե ինչ կրթական հնարավորություններ կան ռազմաուսումնական ոլորտում։ Հստակ կարող եմ ասել Մոնթե Մելքոնյան վարժանի համար, որովհետև ավարտվել է 3 չէ առաջ օրը փաստաթղթերի ընդունման գործընթացը, եւ առաջին անգամ պատմության մեջ մենք ունենք մրցույթ Մոնթե ընդունվելու համար, ընդ որում 3-ը 1 տեղի վրա, 3 տեխնացու, 3 դիմորդ 1 տեղի վրա։ Դա շատ տպավորիչ արդյունք է։ Առաջկա օրերին անց է կասվելու քննական շրջանը եւ Մոնթեի մանկավարժական կազմի համար, որը պետք է վերջնական ձևավորվի, և Մոնթեի աշակերտական կազմի համար, և կարծում եմ, որ սեպտեմբերի 1-ին մենք առիթ ենք ունենալու Մոնթե Մելքոնյան վարժանում, Դիլիջանում, դիմավորելու մեր նոր մոնթեականներին, իրականում դա դառնալու է Հանրապետության լավագույն ավագ դպրոցը։ Մենք այդ ճանապարհով շատ հստակ շարժվում ենք։ Երկրորդ ուղղությունը, որի մասին մենք խոսել ենք և որը շատ կարևոր է, դա ռուհերն են, ռազմաուսումնական հաստատությունները։ Մենք այս պահին արդեն վստահ կարող ենք ասել, որ ունենք մրցույթ Մարշալ Խանֆերանցի անվան ռազմաավիացիոն համալսարան ընդունվելու համար, եթե չեմ սխալվում, թվերը վերջնական չեն, որովհետև մինչև հուլիսի 7 դեռևս մենք ունենք որոշակի շրջան անցնելու, առաջի հայտ, երկրորդ հայտ, գիտեք, շատերը կենտրոնացված քննություններով են մասնակցում, եթե չեմ սխալվում, այս պահին 2-1 է մրցույթը Խանֆերանցում, Վազգեն Սարգսյան համալսարանում այս պահին դժվար է պատկերացնել, որովհետև այնտեղ քննական շրջանը ավարտելուց հետո են հիմնական դիմումները գալիս, բայց գոնե այս պահին անցյալ տարվա ընդունվածների չափ դիմում ունենք, հետո ավելի ինչ կլինի կերևա մինչև հուլիսի 15-ը։ Հարցս հետևյալն է, պարոն նախարար, վերջերս շատ կարծիքներ հնչեցին պատերազմի անխուսափելիության մասին, ճգնաժամային խումբը շատ խիստ բնորոշում տվեց, տարբեր քաղաքագետներ, հայ-ռուս արտասահմանցի, ինչ եք կարծում, սա գուցե այս ամառային լրատվական վակում լրացնելու ինչ-որ տեսակ է, տարբերակ է, թե իրականում գուցե դուք եք համակարծիք, որ այդ մեծ պատերազմը անխուսափելի եւ ընդհանրապես ժամանակի խնդիր է, որովհետեւ նման լուրերը, որոնք հաճախակի սպրծում են համացանցում, նաեւ հասարակության վրա մեծ հոգեբանական ազդեցություն են գործում, փորձեք մեկնաբանել այդ լուրը եւ հոսպիտալի պետի հետ կապված։ Հոսպիտալի պետի հետ կապված, ասեմ հետեւյալը։ Մեր, ինչպես նշեցի, զինվորական հոսպիտալը ունի շատ կարևոր գործառույթ, առհասարակ մենք ունենք հոսպիտալների ցանց, և գիտեք, որ հիմա նաև առողջապահության նախարարության հետ շատ ինտենսիվ քննարկում ենք, ավարտին ենք հասնում 3 զինվորական հոսպիտալներ քաղաքացիական հիվանդանոցների հետ միավորելու խնդիր, խոսքը Վարդենիսի, Բերթի և Սիսյանի հոսպիտալների մասին է։ Պատճառը պարզ է, մեր 3 հոսպիտալը իմ նշած շատ ավելի լավ են հագեցած անձնակազմով, քան քաղաքացիական հիվանդանոցները, 2-ը 3-ից ունեն շատ ավելի բավարար շենքային պայմաններ, և քաղաքացիական բնակչությունը շատ ինտենսիվ դիմում է զինվորական հոսպիտալներ բուժ օգնություն ստանալու համար։ Դուք հասկանում եք, որ մեր համար հոսպիտալների համակարգը ռազմավարական նաև նշանակություն ունեցող ներուժ է ռազմական գործողությունների դեպքում արագ ծավալվելու տեսակետից, բայց որպեսզի այդ ծավալումը մենք չպահենք զուտ պոտենցիալ
հեռանկարի համար դրա վրա միջոց ծախսելով, նպատակահարմար է, որպեսզի դրանք նաև քաղաքացիական բնակությանը լիարժեք ծառայություն կարողանան մատուցել։ Դա է մեր միավորումների այդ նպատակը, խնդիրը։ Կենտրոնական հոսպիտալի հետ կապված ես ունեցել եմ մի շարք մտահոգություններ, որոնք առիթ եմ ունեցել հնչեցնելու, սկսած այդ հոսպիտալում կենցաղային որոշ պայմանների, սանիտարական որոշ պայմանների ապահովման, որը ինչ չեմ բավարարել, մինչև որոշակի կարգ ու կանոնի խնդիրներ։ Իսկ դրանք շատ կարևոր են, որովհետև իրականում ռազմաբժշկի մասնագիտությունը գտնվում է շատ նուրբ այսպիսի շփման գծում մասնագիտական պարտավորության և զինվորական մտածողության, զինծառայողին օր առաջ շարք կանգնացնելու կամ երկարատև վերաապահովագրվող բժշկական առումով բուժում իրականացնելու, և կար որոշակի միտում, որը մեզ մտահոգում էր բուժման արհեստական երկարացման, արձակուրդներում գտնվող զինծառայողների մասսայական վերջին օրը հիվանդանալու և բազմաթիվ այլ երևույթների, որոնք պատիվ չէին կարող բերել ռազմաբժշկական ծառայությանը։ Նոր նշանակումը կատարվել է ուսումնասիրության արդյունքով, ես ուսումնասիրել եմ բոլոր այն մեր բժշկ սպաների թեկնածությունները, որոնք ունեն համապատասխան չափորոշիչներ, և կանգ եմ առել Սիսիանի հոսպիտալի պետի վրա, որի աշխատանքը ինձ շատ տպավորեց այնտեղ կատարած այցելության ժամանակ։ Այդ հոսպիտալը իրոք կարող է պատիվ բերել ցանկացած երկրի զինված ուժերի, նաև ցանկացած քաղաքացիական բուժհաստատության, այդ թվում այսօր Երևանում գործող լավագույն բուժհաստատությունների չափորոշիչով, և այդ առումով ես մտածեցի, որ այն մարդը, որը տարիների ընթացքում կարողացել է այդ ծառայությունը կազմակերպել այնտեղ, պետք է ի վիճակի լինի նաև դա անել մեր կենտրոնական զինվորական հոսպիտալում։ Խնդիրը դա է եղել փոփոխության։ Ինչ վերաբերում է ձեր բարձրացրած հարցին, այստեղ ևս շատ բան չի փոխվել։ Երբ ես ասում եմ, որ մեր հակառակորդը անկանխատեսելի է, ես իրոք դա նկատի ունեմ, որովհետև երկրում, որտեղ չկա քաղաքացիական ժողովրդավարական վերահսկողության մեխանիզմ, ռազմական գործողությունների վերսկսումը կարող է բազմաթիվ դրդապատճառներ ունենա, որոնք դրսի դիտորդի համար կարող են աննկատելի նույնիսկ լինեն։ Իհարկե, վերլուծական խմբերը հաճախ հենվում են սպառազինության քանակների, դրանց տեղաշարժի, զորավարժության տեսակների և այլնի վրա։ Ես գրեթե համոզված եմ, որ լայնամասշտաբ պատերազմ պետք է չսկսվի պարզ պատճառով, որովհետև այդ պատերազմով Ղարաբաղի հարցը չի կարող լուծվել։ Չկա այնպիսի զարգացում պատերազմական գործողությունների, որով Ղարաբաղի հարց կարող է լուծվել Ադրբեջանի համար օգուտով։ Եվ ընդհակառակը, կա շատ մեծ ռիսկ, որ լայնամասշտաբ պատերազմի պարագայում Ադրբեջանը կարող է ստանալ անուղելի վնաս և իր տնտեսության և պետության համար։ Իդեպ, ես չեմ նվազեցնում այն վտանգները, որ լայնամասշտաբ պատերազմը կարող է ունենալ Հայաստանի համար։ Բացարձակ մեկը մյուսին չի բացառում, բայց մտածված գնալ լայնամասշտաբ պատերազմի այս իրավիճակում անմտություն կլներ Ադրբեջանի ղեկավարության կողմից։ Դա չի բացառում տարբեր սադրանքների, էսկալացիաների, թիրախային հարվածներ հասնելու հնարավոր վտանգներին։ Եվ այստեղ ևս նորից եմ ասում, քաղաքացիական վերահսկողություն չունեցող երկրում, ժողովրդավարական վերահսկողություն չունեցող երկրում այդպիսի որոշումները շատ ավելի հեշտ կարող են կայացվել։ Մենք պետք է մշտապես պատրաստ լինենք, այլ ընտրանք չկա։ Այդ վտանգը չի կարող մեզ հիասթափեցնել այն աստիճան, որ մենք հրաժարվենք մեր երկիրը, մեր անվտանգությունը պաշտպանելու և խաղաղ իրավիճակում կառուցելու հեռանկարից։ Դա մեր ողջ հասարակությունը, կարծում եմ, գիտի շատ լավ։ Եվ մենք պետք է սովորենք ապրել այն իրողության մեջ տարածաշրջանային, որը կա, ամրապնդելով մեր անվտանգությունը և դրան զուգահեռ ապահովելով մեր երկրի առաջընթացը բոլոր բնակավարներում։ Միայն այդպես կարող է երկիրը ամուր լինել։ Եվ երբեմն փորձություններ են պետք, որպեսզի երկիրը էլ ավելի ամուր լինի։ Եթե դուք նայեք ամենակայացած, կար ժամանակում մեծ ճանապարհ անցած պետություններին, դուք կտեսնեք, որ դրանց մեծ մասը այդ հաջողություններին հասել են ահռելի արտաքին ճնշման և դժվարին պայմանների համատեքստում։ Երբեմն դա ընդհակառակը մոբիլիզացնում է, թույլ է տալիս ավելի հետևողական լինել, պարտադրում է ավելի հետևողական լինել։ Ես վստահ եմ, որ մեր դեպքը նույնն է լինելու։ Երկիր Մեդյան, Իրապյան, բարնախարար, դուք տեսեք, նշում եք հաճախ, որ ամեն ինչ արվում է բնակարանների հարցը և այլն մնացած հարցերը լուծելու համար, բայց հաճախ էլի մամուլում լինում են հրապարակումներ, երբ մարդիկ դժգոհում են, ասենք,
օրինակ երբ որ զոհվածի հարազատներ են համապատասխան վերաբերմունք չի ցուցաբերվում կամ վիրավորվածներն են դժգոհում իրենց հանդեպ վերաբերմունքից, պաշտպանության նախարարության կողմից ինչ է արվում, որ այդ դժգոհությունները մինիմալի հասցվեն։ Մենք ունենալով անհամաչափ մեծ մեր բնակության համեմատ զինված ուժեր, ունենք անհամաչափ մեծ թվով զինհաշմանդամներ, զինվորական կենսաթոշակի անցած քաղաքացիներ, ընտանիքի անդամներ, սպաներ գործող, որոնք ունեն ընտանիքի անդամներ, որոնք հաճախ ունենում են շատ լուրջ խնդիրներ, որոնք պետք է արձագանքել։ Եվ պաշտպանության նախարարությունում չկա մի օր, որ մենք այդ խնդիրներով շատ ինտենսիվ չզբաղվենք։ Այն, ինչ հնարավոր է անել պետական ծրագրերի միջոցով, բյուջետային հաստատված ծրագրերի միջոցով, արվում է ավտոմատ կարգով միանգամից։ Այն, ինչ հնարավոր չի անել, մենք բազմաթիվ խողովակներով փորձում ենք արտաբյուջետային միջոցներ գտնել, ինչ-որ մարդկանց խնդրենք միջամտել, լինի դա հիվանդանոց, լինի դա որևէ գործարար, որը կարող է աջակցել և այլն, և բազմաթիվ նման ծրագրեր իրականացվում են։ Տեսեք, վերջին օրերին օրինակ եղած բազմաթիվ հրապարակումներից, յուրաքանչյուրի հետևից մեր թիմը ամեն մեկը փորձում է հասկանալ, թե ինչ է եղել, ոնց է եղել և այլն։ Բոլոր դեպքերը, որ վերջի օրերին մամուլում հայտնվել են, ստացել են պաշտպանության նախարարության շատ հետևողական և պետական բյուջեով նախատեսվածից շատ ավելի մեծ տարբեր տեսակի օգնություն։ Ես չեմ կարող ինձ թույլ տալ ամեն նման հրապարակումից հետո հրապարակել պատասխան, որ բա գիտեք, չէ, մենք ձեզ իրականում ասենք այսքան միլիոն դրամով օգնել ենք, կամ ձեզ այս վիրահատությունը օգնել ենք անցկացնել, կամ բան, որտեղ այդ մարդկանց խնդիրները շատ բնական ու հասկանալի են, շատ ավելի խորն են, քան մի վիրահատություն կամ մի օգնություն կամ մի աջակցություն։ Հա, երբեմն սոցիալապես շատ ծանր վիճակում գտնվող ընտանիքներ են, երբեմն խնդիրը վերաբերվում է տասնյակ հազարների եվրոյով կամ դոլարով բուժման արտերկրում հնարավորություններ հայթայթելուն, հա, սպայի երեխայա, սպայի ծնողա, ընտանիքի անդամա, զին հաշմանդամա։ Եվ մի խնդրանք ունեմ ուղղակի ձեզ լրատվամիջոցներից, եթե դուք այդ նյութերը հրապարակում եք այդ մարդկանց օգնելու համար, փորձեք մինչև հրապարակելը կապվել պաշտպանության նախարարության հետ։ Մենք փորձենք պատասխանել կոնկրետ դեպքին, տեղյակ չենք, ինչ ենք արել, ինչ ենք անում կամ ինչ ենք փորձելու անենք, որից հետո նոր որոշենք, հրապարակելով կարանք օգնենք, թե չէ։ Ու հրապարակման մեջ փորձեք խուսափել պետությանը պարտադիր մեղադրելու անուշադրության, որովհետև նորից եմ ասում, այն դեպքերում գոնը, որ վերջի ամսվա ընթացքում հրապարակվելա, ավելին քան հնարավոր է արվելա և արվելու է էլի։ Բայց երբ դուք մեղադրում եք պետությանը, դուք բոլոր այն չինովնիկներին, որ որոշման կայացման մեջ ներգրաված են, բոլոր որոշում կայացնողներին ընդամենը հիասթափեցնում եք։ Տեսեք, մենք իրոք ունենք համաժողովրդական համախմբան խնդիր այս մարդկանց օգնելու, որովհետև միայն պետությունը պետական բյուջեով չի կարողանալու այդ բեռը վերցնել։ Տեսեք, մենք օրինակ ծառայության մարտական հերթապահության ընթացքում վիրավորված զինծառայողների արտերկրում բուժման հարցը լուծել ենք, ու այսօր ցանկացած դեպքում, երբ որ Հայաստանում անհնար է, շատ արագ կառավարության որոշումով ապահովում ենք այդ մարդկանց, ուղարկում ենք արտերկիր բուժման, բայց բոլորի համար նման որոշում ֆինանսապես չենք կարողանալու կայացնենք։ Հիմա օրինակ Նորք Մարաշ բժշկական կենտրոնի 3-4 օրը անցկացրած միջոցառումը, հա, ինձ շատ դժվար է ժամանակի առումով եւ այլն, բայց ես անհրաժեշտ համարեցի գնամ եւ շնորհակալություն ասեմ այդ կոլեկտիվին եւ Տիկին Մուրադյանին, որովհետեւ իրոք մի բժշկական հաստատություն իր վրա վերցրել է 25 ընտանիքի ապրիլյան մեր գործողությունների մասնակիցների զոհված ընտանիքների անդամների բուժ սպասարկման խնդիրը։ Նաև յուրաքանչյուրին ինչ-որ նյութական օգնություն է տեղում ցույց տվել, նաև ինչ-որ մի փոքր մեր մշակույթի գործիչները լրիվ անվճար համերգ են կազմակերպել իրանց համար։ Նման նախաձեռնություններ պետք են ամեն օր, և ոչ միայն զոհվածների համար, նաև հաշմանդամների համար, նաև այսօրվա սպայական անձնակազմի համար, իրոք այդ մարդիկ ամենածանր աշխատանքն են կատարում։ Ես շատ ուրախ եմ, որ այն ծրագիրը, որի մասին ամիսներ առաջ խոսեցինք բժշկական համալսարանի ռեկտորի հետ և նաև քաղաքացիական հասարակության շատ ակտիվ և փայլուն նաև լրագրող կարծեմ Հայկուհու հետ, այսօր կյանքի է կոչվում և այսօր բժշկական համալսարանի տարածքում ինտենսիվ ընթանում են աշխատանքները վերանորոգման և կարծում եմ մինչև սեպտեմբերի վերջ մենք կբացենք իրոք ժամանակակից լավ վերականգնողական կենտրոն շարժողական խնդիրներ ունեցող մեր զին հաշմանդամների համար։ Նորից եմ ասում, ինչքան անենք, 10 այդքան անելու կա։ Դրա համար իմ խնդրանքը ի՞նչ է։ Յուրաքանչյուր դեպքը փորձենք անհատական հասկանալ։ Եթե լուծում չկա, միասին դիմենք հասարակությանը, ասենք, գիտեք, ունենք սենց դեպք,
պետությունը կարա անի այսքանը, բացի բյուջեով տրվածից, ասենք պաշտպանության նախարարությունը գտել է եւս այսքան հնարավորություն աջակցելու, բայց բացը դեռ մեծ է։ Եթե ուզում եք համախմբեք օգնեք, փորձենք օգնենք այսպես։ Չգիտեմ, ինչ որ գործիք է երևի պետք մտածել, համատեղ մտածենք, միգուցե հենց մամուլը ու պաշտպանության նախարարությունը միասին մի խորհուրդ ձևավորենք, նման դեպքերի համար ենթադրենք մի կայքեջ ձևավորենք, փորձենք այդ դեպքերը անհատական դուրս բերենք այդ կայքեջի միջոցով հանրային քննարկման, ասելով, որ պետությունը, բացի դրանից, պետության միջոցով գտնված մասնավոր աջակցությունը էս ծավալի է, խնդիրը էս ծավալի է, կարանք որպես հասարակություն օգնենք, թե չէ։ Որովհետև իրականում ցավոք սրտի այդ դեպքերի մեջ երբեմն լինում են չարաշահման դեպքեր, երբեմն լինում են դեպքեր, որոնք շուտվանից լուծված խնդրի վրա նորից հանրային ուշադրությունը հրավիրելու կամ գումար հավաքելու կամ որևէ այլ հարց են լուծում, երևի ինչ-որ համախմբման համադրման կարիք կա, միասին մտածենք, փորձենք լուծումը գտնենք։ Արթուր Գրիգորյան, օրակարգ առաջին հանելիք, շնորհակալություն պարոն նախարար, ես ուզում էի ձեզնից հետաքրքրվել համացանցում հայտնվող բարբերաբար ժամանակ առ ժամանակ տեսանյութերի հետ կապված, որոնք պատկերում են, ասենք, առաջին գից, այս կողմ, այն կողմ, ինչ-որ գործողություններ, ինչ կադրեր են դրանք, ինչ կարգավիճակ ունեն, որքանով են պարբերական, որքանով են պաշտոնական և ասենք լրատվամիջոցները ինչ վերաբերում պիտի որդեգրեն այդ կադրերի նկատմամբ։ Շնորհակալություն։ Այն ինչ վերաբերում է պաշտպանության բանակի մամուլի ծառայության տարածածին, կարծում եմ, որևէ խնդիր չի առաջացնում, այն, որը տրամադրվում է այլ աղբյուրների միջոցով հղում կատարելով պաշտպանության բանակի մամուլի ծառայության վրա, եւս հեշտ է ճշտել այդ ծառայության հետ, արդյոք իրոք տվել են այդպիսի նյութեր, թե չէ։ Ամեն ինչը չի, որ կարելի է պաշտոնական խողովակով տալ, եւ երբեմն մասնագիտական գնահատականի խնդիր կա, թե որ աղբյուրը ոչ պաշտոնական կարա դիտարկվի որպես ոչ պաշտոնական պաշտոնական լրահոս, մնացածը ձեր մասնագիտական դատողությունը։ Պարոն նախարար, դուք նշեցիք, որ 2018 թվականին, ոչ միայն դուք նշեցիք, նաև 2018 թվականին կառավարման կարգը փոխվում է և փոխվում է նաև պաշտպանության նախարարության և նախարարի և գլխավոր շտաբի լիազորությունների շրջանակը։ Արդյոք հնարավոր կլինի կամ հնարավոր է արդյոք, որ այդ փոփոխությունների ընթացքում այսօր սկսված այդ դրական նախաձեռնությունները, թեկուզ օրինակ զորամասերի կանոնակարգային վիճակի վերաբերյալ հարցումներ իրականացնելն ու դրանից բխող քաղաքականություն մշակելը կասեցվի։ Բացարձակ ոչ, որովհետև սահմանադրական փոփոխությունները դրանք խորքային ժողովրդավարական փոփոխություններ են, և երբ մենք խոսում էինք այդ փոփոխությունների անհրաժեշտության մասին, մենք իրոք դա նկատի ունեինք, ոչ թե ընդհանրապես կառավարման համակարգի փոփոխությունը։ Առհասարակ մարդու իրավունքների ժողովրդավարության քաղաքացիական վերահսկողության մեխանիզմները փոփոխված սահմանադրության մեջ չափազանց ամրապնդված են, և քաղաքացիական վերահսկողությունը պաշտպանության համակարգում եւս միայն ուժեղանալու է այն օրենսդրական փաթեթով, որը մենք հիմա մշակում ենք, որպեսզի սահմանադրական բարեփոխումները լիարժեք իրականացնենք պաշտպանության ոլորտում։ Քաղաքացիական պաշտպանության նախարարի հիմնական գործառույթը զինված ուժերի նկատմամբ քաղաքացիական վերահսկողության և քաղաքական ուժերի վերահսկողության գործիք լինելն է, մենք դա անպայման ապահովելու ենք։ Թերթեմ Անի Գևորգյան, դուք խոսեցիք զինվորական հոսպիտալների օպտիմալացման մասին, բայց մամուլում բարբերաբար անդրադարձ է կատարվում նաև նախարարության ներսում որոշ օպտիմալացումների մասին, մասնավորապես նաև վարչությունների, եթե չեմ սխալվում, սոցիալական վարչության մասին է խոսքը, նաև Գենշտաբի պետի տեղակալների հաստիկների կրճատման մասին, այդ թվում նաև Հայկած Բաղմանյանի, կցանկանայի դրան անդրադառնալ, և նաև տեսնում ենք, որ այս ամսվա ընթացքում հակառակորդը ակտիվորեն խախտում է, հա, հրադադարի ռեժիմը, սադրանքների դիմում, մենք խոսում ենք պատժիչ գործողությունների մասին, ինչ են կարել, ինչ ունենք, և վերջերս նաև այդ մասով տեսանյութեր հրապարակվել, հա։ Մենք իրոք քննարկում ենք հիմա նախարարությունում նախարարության կառուցվածքի լրջագույն ձևափոխման խնդիր, և խոսքը չի վերաբերում հաստիկ կրճատելու հարցին։ Իրականում այս փոփոխությունների արդյունքում, որը հիմա ներկայացվում է արդեն ինձ և իմ մոտ քննարկումների փուլն է սկսվել, հիմնականում կրճատվում են ոչ թե հաստիկները, այլ կառուցվածքային ստորաբաժանումները, այսինքն եթե ասենք վարչության կազմում
արհեստական ձևավորված են բազմաթիվ բաժիններ, իրանց բաժնի պետերով, բաժնի պետի տեղակալներով եւ այլն, մենք մարդկանց առաջարկում ենք նույն գործառույթները իրականացնել փող լրացնող, փող փոխարինող, միմյանց փոխարինող սկզբունքով, որը աշխատանքի արդյունավետությունը կտրուկ պետք է բարձրացնի։ Մեզ պետք են ավելի շատ գործանող մարդիկ եւ ավելի քիչ պաշտոնյաներ, որոնք համարում են, որ իրանք պետք է ղեկավարեն եւս 3-4 հոգու եւ առանձնապես շատ բան չանեն։ Այսինքն կոնցեպտը բարեփոխումների դա ստորաբաժանումների թվի կրճատումն է, առանց անձնակազմի մեծ կրճատման։ Իրականում նույնիսկ նրանք, ովքեր կրճատվելու են, բոլորը ստանալու են հնարավորություն զորքում ծառայությունը շարունակելու, եթե դրա ցանկությունը ունեն եւ ունակությունը կա։ Մենք խնդիր չունենք մարդ փողոցում դուրս թողնելու, մենք խնդիր ունենք մեր կառավարման համակարգի արդյունավետությունը բարձրացնելու։ Գլխավոր շտաբի կառուցվածքում եւս նախատեսվում են փոփոխություններ, մեր զորքերի ընդհանուր կառուցվածքում եւ առաջիկա շաբաթներին այդ գործընթացը ամփոփվելու է։ Որևէ պաշտոնի կոնկրետ կրճատման մասին այս պահին խոսելը շատ վաղաժամ է։ Հայկազ Բաղմանյանը գլխավոր շտաբի պետի տեղակալ է, երկար ճանապարհ անցած սպա, որը կատարում է իր գործառույթները։ Որևէ կադրային նշանակումներ, ազատումներ նախապես մեր մոտ երբեք չեն քննարկվում, չեն մեկնաբանվում, նամանավանդ որ ձեր նշված պաշտոնյան նշանակում եւ ազատվում է պաշտոնից հանրապետության նախագահի կողմից, հետեւաբար երևի թե անհեթեթ կլներ, եթե մենք հիմա դրամա, բայց նման մտադրություն այս փուլում չկա եւ խնդիրը չի վերաբերվում կոնկրետ անձերին։ Ուրեմն ինչ վերաբերում է ձեր բարձրացած ավելի լայն հարցին, հա, իդեպ դուք գիտեք, որ օրերս կայացել է շտաբի պետի առաջին տեղակալի նշանակումը, դա զորացրված գեներալ Ապրիամովի փոխարեն գեներալ մայոր Օնիկ Գասպարյանի նշանակումն է գլխավոր շտաբի պետի առաջին տեղակալի պաշտոնում, որը կարծում եմ շատ դրական նոր լիցք է հաղորդելու։ գեներալ Գասպարյանը անցել է շատ երկար ճանապարհ զորքերում, եղել է նաև կորպուսի հրամանատար եւ իրոք մեծ փորձառությամբ լավագույն զինվորականներից է։ Վստահ եմ, որ նրա նոր կարգավիճակը գլխավոր շտաբում թույլ է տալու բարձրացնել շատ արդյունավետությունը այդ մարմնի։ Ինչ վերաբերում է ուրեմն վերջին իրադարձություններին, տեղեկություններին եւ այլն, տեսեք, նորից եմ վերադառնում մի բանի, որի մասին խոսել եմ, բայց մենք պետք է շատ հստակ գնահատենք, թե ինչ հակառակորդի հետ գործ ունենք։ Ձեր կողմից նշված դեպքերից հետո վերջին 10 օրվա ընթացքում արդեն հաստատված տվյալներով մեր կողմից ադրբեջանական կողմը ունի առնվազն հաստատված 8 զո, չհաստատված թիվը շատ ավելի մեծ է։ Այսինքն չհաստատված ասելով, երբ մենք գիտենք, որ պարժիչ գործողությունը կատարվել է արդյունավետ, ունենք դիտարկման արդյունք, բայց չունենք համապատասխան ապացույցներ։ Այդ 8 զոհից դեռևս ոչ մեկ հողարկավորված չի մեր տվյալներով։ Ադրբեջանական մամուլում որևէ լուր այդ 8 զոհի մասին մինչ օրս չկա։ Այդ իրականությունը պետք է հաշվի առնել, երբ մտածում եք մեր հակառակորդի մասին։ Արդյոք հարկավոր եք համարում առաջիկայում Իսրայելի զենք ձեռք բերելը, որովհետև իրենց հայտարարության համաձայն խորհրդ պաշտպանության նախարարին առաջարկվել է եւ ասվել է, որ այն թանկ է։ Համարում եք, որ այսօր էլ այն թանկ, քանի որ շեշտվեց, որ պայմանները բավական փոխվել են եւ լավը կլինեն, եթե դուք համաձայնեք։ Շնորհակալ եմ։ Այս կամ այն երկրից զենք ձեռք բերելը երբեք ինքնանպատակ չի։ Ինքնանպատակ կարող է լինել միայն մարդունակության պահպանումը, հաշվի առնելով առաջնագծում առկա զինատեսակները կամ հակառակորդի զինանցում առկա զինատեսակները եւ դրանց հակազդման կամ դրանց արդյունավետությունը նվազեցման միջոցները։ Մենք այդ տրամաբանությամբ ենք առաջնորդվում եւ յուրաքանչյուր գնում կատարելիս միշտ ուսումնասիրում ենք ողջ շուկան իր բոլոր հնարավորություններով։ Եթե կլինի այդպիսի իսրայելական զենք, անպայման կուսումնասիրենք նաեւ դրա տարբերակները։ Բոլոր դեպքերում վերջին շրջանում մենք ունենք մեր զինանոցի համալրման բավականին լուրջ գործընթացներ եւ արդեն մատակարարված եւ առաջիկայում մատակարարվող զենքի եւ զինամթերքի առումով, եւ այդ աշխատանքը շարունակելու ենք։
Հանրային ռադիո Արմեն Գևորգյան, պարոն նախարար, հուլիսի 1-ին մեկնարկում է ամառային զորակոչը եւ այս խոսակցությունները ինչպես եւ ամբողջ տարվա ընթացքում զորակոչից հետո ավելի են ակտիվանում, ինչու պաշտոնյաների ворթիները չեն ծառայում առաջնագծում, այն դեպքում երբ որ վիճակահանությամբ են հա զինվորները որոշում որ զորամասում։ Հետևաբար ո՞նց կբացատրեք, ինչ մեխանիզմներ ա տեղի ունենում, որ նրանք այդպես էլ չեն հայտնվում առաջնագծում, շնորհակալություն։ Ուրեմն տեսեք, մենք ինչ ունենք այս պահին։ Ես մեր անցյալ ասուլիսից հետո փորձել եմ այդ հարցին բավականին հետամուտ լինեմ, որովհետև հիշում եք, հարց եղավ օլիգարխների երեխաների մասին, ես պատասխանեցի եւ այլն։ Մենք, ես անցյալ անգամ եմ ասել, կրկնեմ, ունենք օբյեկտիվ եւ սուբյեկտիվ մի շարք հանգամանքներ։ Օբյեկտիվ հանգամանքը հետեւյալն է. քաղաքաբնակ քաղաքացին առավել հավանական է, որ հայտնվի ուսումնական հաստատությունում բարձրագույն եւ զորակոչվի այնտեղից կամ չզորակոչվի ուսումնական տարկետում ունենալով։ Ուսումնական հաստատությունից զորակոչվող նորակոչիկը առավել հավանական է, որ կհայտնվի ուսումնական զորամասում։ Եվ հետեւաբար վիճակահանության ժամանակ հնարավորությունը, որ նա կհայտնվի հրաձգային առաջի գծի որևէ ստորաբաժանում, անհամեմատ ավելի փոքր է։ Օբյեկտիվությունը գնահատելու համար պետք է ձեզ ընդհանուր թիվ ասեմ, որ եթե ընդհանուր մեր հանրապետությունով զորակոչային ռեսուրսի տվյալ տարվա զորակոչվում է միջինը 70-ից 80%, ապա Երևան քաղաքի բնակության պարագայում դա 50%-ից մի փոքր ավել է։ Նորից օբյեկտիվ պատճառների մեջ կա ակադեմիական հաստատությունների քանակը, բուերում սովորող արշունջ բնակության քանակի անհամաչափ մեծ լինելը մարզերի համեմատ, եւ իհարկե նաեւ բուժ հաստատությունների մեծ քանակի առկայությունը, որտեղ թե իրական հիվանդության մատնանշման եւ հետեւաբար մինչեւ զորակոչ ուրեմն համապատասխան տարկետումների իրավունքի ձեռքբերման հնարավորությունն է աճում, եւ արհեստական անձնական հիվանդության գործի կուտակման փոքր վախտվանից երեխա վախտվանից հավանականությունը եւս աճում է։ Մենք խնդիր ունենք ընդհանուր վերանայելու տարկետումների համակարգում առկա խնդիրները։ Բժշկական ծառայության գծով դա ավելի բարդ է, բայց մենք որոշ քայլեր արել ենք եւ շարունակելու ենք մինչեւ ձմեռային զորակոչ, կարծում եմ մի շարք արդյունքներ կունենանք։ Գիտեք, որ նախորդ զորակոչի արդյունքներով հարուցված քրեական գործեր կան բժշկական տարկետումների հետ կապված, եւ մենք հետամուտ ենք լինելու, որ դրանք հետեւողական հասցվեն մինչեւ իրենց տրամաբանական ավարտը։ Նման միջոցները պայքարի հնարավոր արկա ձևերից են։ Ինչ վերաբերում է պաշտոնյաների երեխաներին, տեսեք, իրոք համընկել է, բայց պետք է հնչեցնեմ։ Օրեր առաջ մենք ստացանք քաղաքացիական հասարակության երևի իմ տեսած ամենագրագետ հարցումը այդ թեմայով։ Ինչի ամենագրագետ, որովհետև ինձ չէին հարցնում, թե ես ինչ պաշտոնյայի երեխան ծառայելա, թե չի ծառայել կամ ես օլիգարխի, ինձ հարցնում էին. քաղաքացի ես ինչ ան, ես ինչ, ես ինչին, որը գրանցված է ես ինչ հասցեում, ծառայելա թե չէ, եւ որ շրջանում է ծառայել կամ եթե չի ծառայել, ինչի չի ծառայել։ Պետք է ասեմ, որ 48% ցուցակեր տրված, որոնց մեջ պատահական անուն ազգային հայրանի չկար, այսինքն որևէ մեկին, որ ասեմ, որ դահլիճում որևէ մեկի համար կասկած չի լինի, որ գիտեք ում մասին է խոսքը։ Հարցումը կազմված էր շատ գրագետ, եւ մենք տեղեկատվության ազատության օրենքի համատեքստում ուղղակի իրավունք չունենք չպատասխանենք այդպիսի հարցմանը, եւ այսօր համապատասխան պատասխանը գնացել է այդ հասարակական կազմակերպությանը, որը կարծում եմ կհրապարակի այն այսօր, եւ կարծում եմ հասարակական բավականին լայն քննարկման առարկա կդառնա դա։ Բայց որնա թիվը 48 տված անուն ազգային հայրենիներից ծառայել են բանակում 26-ը, 2-ը քաղաքացիություն չունեն Հայաստանի Հանրապետության, այլ երկրների քաղաքացի են, եւ երբ ազգանունը տենակ կհասկանաք, թե ինչու ձեզ չի զարմացնի, կարծում եմ։ Պայստազորի բժշկական ծառայության սպա կա, որը բազմաթիվ պայստազորի բժշկական սպաների պես ակտիվ ծառայություն չի անցել, ընդհանրապես պայստազորում է գտնվել, որովհետեւ շատ շուտվանից է ստացել այդ կոչումը, երբ բոլորին չէին զորակոչում։ 6 հոգի այս պահին ունեն տարկետման իրավունք, մի մասը ակադեմիական, մի մասը առողջական, եւ 16 հոգին, այսինքն 1/3-ը ազատված է ծառայությունից, այսինքն ընդհանուր ցուցակից ծառայությունից ազատված է 30%-ը, մոտավորապես 33%-ը։
Դա Երևանի ընդհանուր թվի համաչափ թիվը, ասենք մի քիչ նույնիսկ ավելի բարվոք, եթե ընդհանուրը 50% է, տվյալ դեպքում 70%-ին ստացվում է, որ կամ ծառայել են, կամ մեզ պահին ունեն տարկետման իրավունք։ Նու գոնե սենց ասեմ, Երևանի հետ համադրելի թիվը ընդհանուր։ Բավարարում է դա ինձ թե չէ, կարծում եմ չէ, ես կարծում եմ, որ հանրային պաշտոն զբաղեցնող անձինք պետք է նաև գիտակցեն, որ հանրային ուշադրությունը իրենց ընտանիքի նկատմամբ, իրենց զավակների նկատմամբ միշտ ավելի բարձր է, և հետևաբար երբեմն պետք է կայացնեն նաև բավականին դժվար որոշումներ տարկետումների հետ կապված։ Բոլոր դեպքերում մենք զորակոչի ժամանակ որևէ մեկի պաշտոնյայի զավակ լինելու հանգամանքը հաշվի չենք առնում, եթե նա ունի օրենքով սահմանված տարկետման իրավունք և ուզում է օգտվի այդ տարկետման իրավունքից, դա իր իրավունքն է։ Եթե զորակոչվում է, զորակոչվում է։ Ես ձեզ ասեմ, որ այս պահին կան շատ բարձր պաշտոնյաների երեխաներ, որոնցից առնվազն երկուսը ունեն զորացրման պարտադիր ցուցում առողջական, և որոնց զորացրումը մենք չենք իրականացնում մի պարզ պատճառով, որովհետև հենց որ զորացրումը իրականացնենք, դառնալու է, որ ինքը պաշտոնյայի երեխա է, դրա համար է զորացրվում։ Դուք պատկերացրեք այդ ընտանիքի վիճակը, որը չի միջամտել զորակոչի ժամանակ, մի տարի անցել այդ զորակոչից, երեխան ծառայում է, ունի առողջական լուրջ խնդիր, պիտի զորացրվի, և հայրը ինձ ասում է, կարանք չզորացրենք։ Ես հասկանում եմ, որ դա սխալ է, բայց ես հասկանում եմ նաև ծնողի համապատասխան միջնորդությունը։ Իվերջո առողջական տարկետումը երբեմն նաև իրավունք է, ոչ թե պարտադիր լուծում պահանջող բան, և եթե քաղաքացին ինքը համարում է, որ իրան առողջական վիճակ։ Մենք հիմա ունենք օրինակ դեպք, երբ շատ հայտնի պաշտոնյայի երեխա դիմել է մեր սպայական պատրաստման ծրագրին, լինելով կարմիր դիպլոմի ամենահավանական թեկնածուն, միջազգային բազմաթիվ մրցույթների հաղթող, տեխնիկական գիտությունների գծով, որոշել է որպես սպա ծառայի հետո, ոչ թե դիսերտացիա պաշտպանի խուսափի դրանով, այլ որպես սպա ծառայի, ու իրան հարթաթատության համար չէին ներգրավում ծրագրի մեջ, որովհետև երրորդ կարգի արդաթատություն ուներ։ Նու չարաշահել եմ իմ պաշտոնը, ասել եմ, որ երրորդ կարգի արդաթատությունը սպային պետք է չխանգարի առանձնապես, եթե ինքը այդքան վճռական որոշել է ծառայությունը իրականացնել։ Սուբյեկտիվ որոշումները երբեմն պարտադիր են։ Շնորհակալություն, Ամետ Ռոբերտ Անանյան։ Պարոն նախարար, դուք ասացիք, խոսեցիք արդարության սկզբունքի մասին։ Զինծառայող Դավիթ Հակոբյանը, ով 28 տարեկան է, բնակվում է Արմավիրի մարզի Մայիսյան գյուղում, 6 տարի առաջ հոսպիտալում մուրացանի հաշմանդամություն է ձեռք բերել բժիշկների միջամտության արդյունքում, և դիմել է նախկին նախարարին մի քանի անգամ, իր բուժումը այստեղ հնարավոր չի, դրսում կազմակերպելու, նախարարը մերժել է, ձեզ 4 անգամ նամակ է ուղարկել, բայց պատահական։ Դավիթը ձեզ ասել է, որ ուզում է, որ ես հրապարակեմ մանրամասները, որովհետև ես հիմա հրապարակելու եմ մանրամասները։ Խնդրեմ հանրայնացրեք, եթե այլ։ Ուրեմն հանրայնացնեմ մանրամասները Դավիթի գործի։ Դավիթը իրոք ունեցել է առողջական խնդիր, Զին հոսպիտալում վիրահատությունից հետո ունեցել է որոշակի բարդացում վիճակի, որի ընթացքում նաև հաշմանդամություն է ձեռք բերել։ Մարտական գործողությունների ժամանակ չի դա եղել, դա եղել է պայմանագրային ծառայություն իրականացնելիս, խաղապահ, եթե չեմ սխալվում, բրիգադում, և սուր վիճակում հոսպիտալում վիրահատվելու ժամանակ եղել է բժշկական, ասենք թե, հետևանք, որը կարա լինի և քաղաքացիական հիվանդանոցում, և զինվորական հոսպիտալում։ Դրանից հետո նա մշտապես եղել է պաշտպանության նախարարության ուշադրության կենտրոնում և բազմաթիվ ծրագրերով ստացել է տարբեր տիպի աջակցություն։ Դավիթի մայրը պաշտպանության նախարարության միջոցով ստացել է աշխատանք, որպեսզի կարողանա նաև որոշակի առումով թեթևացնել իր սոցիալական վիճակը և այլն։ Բազմաթիվ անգամ արտաբյուջետային ֆոնդերից տրվել է դրամական օգնություն, խնդիրը հաշվի առնելով։ Դավիթը իմ համար ոչ անհասկանալի պատճառով, որովհետև երիտասարդ մարդ է և շատ դժվար է ակտիվ վիճակից հայտնվել հաշմանդամության կարգավիճակում, ունեցել է լուրջ խնդիրներ և ընտրել է մի ճանապարհ, որով 3 թե 4 անգամ հեռախոսային ահաբեկչության այսպիսի հանցագործություն է կատարել, բազմաթիվ անգամ նախազգուշացվել է, 4 թե 5-րդ անգամ անելուց հետո դատարանի որոշումով դատապարտվել է և հայտնվել է Արմավիր քրեակատարողական հիմնարկում։
դեպքի մասին իմանալուց հետո, դա եղել է մինչև իմ նախարար նշանակվելը, բայց նախարար նշանակվելուց հետո, դեպքի մասին իմանալուց հետո, ես միջնորդել եմ Հանրապետության նախագահին և մեկ օրվա ընթացքում որոշում է կայացվել Դավիթին ներում շնորելու։ Դավիթին ներում է շնորվել, որից հետո ես իրան հրավիրել եմ իմ մոտ և հետո երկար զրուցել եմ։ Եվս մեկ անգամ փորձել եմ ինչով կարող եմ օգտակար լինեմ նաև նյութական աջակցության և ապահովել ենք իր վերականգնողական բուժումը մեր բուժհաստատություններում Հայաստանի։ Բժիշկների կարծիքը չի համընկնում իր կարծիքի հետ, որ իր բուժումը այստեղ անհնար է, իսկ արտ երկրում հնարավոր։ Այստեղ արվում է հնարավոր ամեն ինչը և շարունակելու ենք անենք։ Մենք չունենք հնարավորություն Դավիթին արտ երկիր ուղարկելու։ Եթե հասարակությունը որոշի համախմբվի և Դավիթի համար միջոց հավաքի, ես անպայման ինքս դրան ևս կմասնակցեմ։ Բայց ուզում եմ մի բան ևս հասկանանք, որ նման կարգավիճակի շահարկումը նամանավանդ մամուլի միջոցով օգուտ չի բերում, ոչ թե Դավիթին, այլ մեզ բոլորին, որովհետև դա դեպի բանակը, դեպի զինված ուժերը անվստահության խորը շատ պրոցես է ձևավորում։ Ես մի օրինակով հիմա ձեզ բացատրեցի, թե օրինակ կոնկրետ Դավիթի պարագայում ինչ ենք արել, ինչ ենք ուզում անենք, ինչ ենք ի վիճակի անենք։ Դրանից ավել դժվարանում եմ ինչ-որ բան ասեմ։ Դավիթը ասում է, որ ուզում է գնա արտ երկիր ապրելու, ասում է, ինձ փող տվեք, ես գնամ արտ երկիր ապրեմ, ես չեմ կարա տենց փող իրան տամ։ Չէ, ինքը ուզում է ապրելու գնա, ինձ տենց ասել։ Պարոն նախարար, ինչքան հասկացա, ազգ բանակ կոնսեպտը համահայկական շեշտադրում ունի։ Եթե ճիշտ եմ հասկացել, ապա ուր է սպիրկը այդ կոնսեպտի մեջ մեկ, հետո մենք միշտ խոսում ենք Իսրայելի օրինակի մասին։ Ինչն է խանգարում, որ Բեյրութ ծնված կամ Լոս Անջելես ծնված հայ երիտասարդին գա և ծարայի։ Եվ չգարձենք, որ սպյուրկը հենց նենց պիտի շարժվի, պարոն նախարար։ Եթե Երևանը սպյուրկը չշարժի, այլապես սպյուրկը կվերածվի Տիագի։ Շնորհակալ եմ։ Ոչ մի բանը Բեյրութ ծնված երիտասարդին չի խանգարում, որովհետև մենք հեշտացված կարգով քաղաքացիություն ենք տալի, և հենց որ ինքը քաղաքացիությունը ստանում է, ինքը ոչ միայն կարա, այլ պարտավոր է գա և ծառայի։ Բայց քաղաքացիության համար հաճախ մարդիկ դիմում են 27-ից հետո, չգիտես ինչի։ Ուրեմն, սա մեկ։ Երկրորդը, սպյուրքը շատ ակտիվ ներգրավվածություն ունի, պետք է ասեմ, որ մեր և ռազմարդյունաբերական համալիրի ամրապնդման գործում այսօր սպյուրքը բացառիկ դերակատարում է ստանձնել, և մենք շատ ակտիվ աշխատում ենք մեր հայրենակիցների հետ, որոնք շատ երկրներում մեծ ներդրում ունեն ռազմական գիտության և ռազմական արդյունաբերության զարգացման գործում։ Սպյուրքը նաև բավականին ակտիվ դերակատարում է ստանձնել բանակին լրացուցիչ հնարավորություններով աջակցելու գործում, և մենք շատ հետևողական ենք այդ հարցում, շատ շնորհակալ ենք իրեն։ Սեպտեմբերին կայանալու է Հայաստան սպյուրք համաժողովը, որտեղ 4 ուղություններից մեկը անվտանգության պաշտպանության ոլորտի ուղությունն է, և 4 պանելներից մեկը, որը այդ ուղղությամբ պանց ենք կացնելու, որի պատասխանատուն ես եմ որպես պաշտպանության նախարար, կոչվելու է հենց ազգ բանակ սպյուրքի հեռանկար, այսինքն մենք խոսելու ենք ազգ բանակ համատեքստում սպյուրքի հնարավոր նոր անելիքների մասին, այն ներուժի մասին, որ կա սպյուրքում, և վստահ եմ, որ տենալու ենք դրա արդյունքը։ Կան մասնավոր շատ լավ նախաձեռնություններ, որոնց պետությունը սատարում է Արար հիմնադրամի հետ, կոնկրետ մենք հիմա մշակել ենք մի ծրագիր, որը ռազմական վարժանքների ծրագիր է սփյուռքահայերի համար, որոնք ուզեն գան, տեղում որոշակի վարժանքներ անցնեն, որոշակի գիտելիքներ, հմտություններ ձեռք բերեն։ Կարծում եմ, որ այդպիսի ծրագրեր էլի են լինելու առաջիկայում։ Բոլոր դեպքերում, իհարկե, մենք պետք է լիարժեք օգտագործենք այն ներուժը, որը ունենք աշխարհով մենք։ Հայկական ժամանակ, Տիրեր Մուրադյան, պարոն նախարար, երբ որ կառավարության ծրագիրն էր քննարկվում ազգային ժողովում, ընդդիմադիրներին հետաքրքրում էր, թե 2018 թվականից հետո ով է լինելու Հայաստանի վարչապետը, ու նաև շրջանառվեց ձեր անունը, Կարան Կարապետյանն ասեց, որ ինքը ցանկություն ունի լինել վարչապետ, ու ես ուզում եմ իմանալ, դուք ցանկություն ունեք լինելու Հայաստանի վարչապետ 2018 թվականին։ Ես ասել եմ իմ ասուլիսների ժամանակ, ես ուզում եմ կրկնել, ես ցանկություն ունեմ պաշտպանության նախարարությունում իմ սկսած աշխատանքը ի վիճակի լինեմ հասնել այն փուլին, որը ինձ թույլ կտա ասել, որ մենք այս ոլորտում ռեալ բաներ ենք փոխել։ Դա իմ համար կլինի ամենամեծ պատիվը որպես Հայաստանի քաղաքացու և որպես հայ մարդու համար ամենամեծ երջանկությունը։ Իդեպ ձեր գործընկերներից մեկը անցյալ անգամ երջանկություն խոսքը մեկնաբանել էր այնպես, թե ինչը երջանիկ կանի Վիգեն Սարգսյանին։ Դա Վիգեն Սարգսյանին երջանիկ չի անի, դա պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանին կտա երջանկության զգացում, որ մեր երկիրը ավելի պաշտպանված է, ես դա եմ ասել և դա կրկնում եմ։
Ինչ վերաբերում է 18 թվականին, հավատացեք, որ մեր քաղաքական թիմը ամուր է ինչպես երբեք միգուցե, եւ բոլոր որոշումները ի վիճակի են կայացնել շատ հետևողական, կանոնակարգված ձևով, եւ երբ այդ որոշումների ժամը գալիս է, այդ որոշումները նաեւ համաչափ ձևով հանրայնացվում են։ Մենք լավ թիմով ենք եկել այս ընտրությունների արդյունքում եւ ձևավորել գործադիր իշխանություն, եւ մեր թիմի յուրաքանչյուր անդամի մեծ հաջողություն կարևոր է մեր երկրի առաջընթացի համար։ Ես շատ երջանիկ եմ, որ այսօր երկրի կառավարությունը ղեկավարում է փորձառու, շատ արդյունավետ կառավարիչ, իմ շատ վաղեմի ընկեր Կարեն Կարապետյանը, որին ես որևէ ձևով չեմ կարող տարանջատել մեր ողջ թիմից, եւ չկա իր հաջողություն եւ իմ հաջողություն եւ ուրիշի։ Մենք միասին մի գործ ենք անում, անում ենք շատ հետեւողական եւ վստահ եմ, որ ունենալու ենք շատ լավ արդյունք։ Արմեն Պրոս Հակոբյան, պարոն նախարար, ձեր պաշտոնավարման հենց սկզբից հանդես եկաք հայրենիքի սահմանները պաշտպանելու ընթացքում զինծառայողների, զոհված զինծառայողների եւ վիրավորների ընտանիքների փոխհատուցման նախաձեռնությամբ, որի արդյունքում ստեղծվեց նաեւ հիմնադրամ, ինչպես է գնահատում հիմնադրամի աշխատանքները այս ամիսների ընթացքում, ձեր ակնկալիքները արդարացվել են ու ինչ նոր քայլեր կան ուղղությամբ, շնորհակալ եմ։ Կարծում եմ, որ հիմնադրամի աշխատանքները դուք պետք է գնահատեք, որովհետեւ դրանք շատ թափանցիկ են, 1000+ KTM կայքեջը յուրաքանչյուր վարկյան իրական ժամանակում ցույց է տալիս, թե ինչքան գումար է մուտքագրվել, որքան փոխհատուցում է վճարվել, որ ընտանիքներն են, որ ստացել են այդ փոխհատուցումը։ Ամբողջ գործընթացը տևում է ամենաշատը շաբաթներ դեպքից հետո, որովհետև երբեմն կա հաշմանդամության կարգի որոշելու կամ պատճառահետևանքային կապը իրավապահ մարմինների միջոցով արձանագրելու խնդիր, բայց պետք է ասեմ, որ համարում եմ, որ հիմնադրամը հասել է իր նպատակին այն առումով, որ մենք հասարակությամբ, ողջ հասարակությամբ կարողացել ենք ձևավորել մեր վերաբերմունքը։ Յուրաքանչյուր անգամ, երբ մենք անհրաժեշտություն ունենք հիմնադրամից փոխհատուցում կատարելու, բացի այն գումարից, որը փոխանցվում է, եւ ես ընչացրել եմ թվերը կրկնելու կարիք կարծում եմ չկա, ես անհատական նամակ եմ գրում այդ ընտանիքին, որի հիմքը առանցքայն է, որ այս գումարը հավաքվել է մեր ողջ ժողովրդի աշխատանքի արդյունքում, եւ սա մեր հասարակության վերաբերմունքն է ձեր ընտանիքին կամ հաշմանդամի պարագայում ձեզ, ձեր ծառայության համար։ Ես կարծում եմ, դա իրոք համախմբող եւ շատ կարեւոր նշանակություն ունեցող հիմնադրամ է, ինչպես եւ ես կանխատեսում էի այն մարդիկ, ովքեր գոռում գոչում էին կամավոր սկզբունքը պահպանելու մասին, մինչ օրս գրեթե կոպեկ չեն փոխանցել այդ հիմնադրամին, կամավոր սկզբունքով հիմնադրամ վճարվել է 38 միլիոն դրամ, հավաքագրված 2 միլիարդ 250 միլիոնից։ Համեմատության համար այդ 38 միլիոնը 1/4-ն է այն փոխհատուցումների, որոնք արդեն այս պահին վճարվել են ընտանիքներին։ Այսինքն կամավոր սկզբունքով այդ հիմնադրամը ուղղակի չէր գործելու, եւ ինչպես բազմաթիվ այլ նման հիմնադրամներ դատապարտված էր լինելու։ Առաջկայում այս ամիս մենք հուլիս ամսին մենք ունենք հոգաբարձությունների խորհրդի նիստ, որտեղ լսելու ենք գումարների ներդրման արդյունքում ձեռք բերված լրացուցիչ միջոցների մասին, լսելու ենք հանրայնացման նոր ձևերի մասին։ Առիթը օգտագործելով ուզում եմ եւս մեկ անգամ շնորհակալություն ասել իմ շատ լավ ընկերոջը Ռուբեն Գևորգյանցին, ով նույնիսկ մահանալուց հետո կարողացավ քաղաքացիական դիրքորոշման օրինակ հանդիսանալ, եւ մի բան, որի մասին շատ երկար խոսել ենք, որ այդ հողարկավորությունների, ծաղկեփսակների եւ ծաղիկների ավանդույթը պետք է փոխարինել նրանով, ինչ աշխարհում շուտ վանձարվում է, այսինքն նվիրաբերություններով որևէ բարեգործական ուղղությամբ, նա մի օր միասին հոգեհանգիստ այցելելուց հետո վերադարձել էր տուն եւ իր ընտանիքին ասել էր, որ այսօր Վիգենիե Ցարքսյան այսպիսի բան են քննարկել, եթե ինձ մի բան լինի, անպայման խնդրում եմ հիշեք, ու դա տարիներ առաջ է եղել, եւ իր այրին անմիջապես այդ որոշումը որդիները այրին կայացրել էին, եւ ամբողջ գումարը փոխանցվում է այս մեր զոհված եւ հաշմանդամություն ձեռք բերած զինծառայողների հիմնադրամին։ Այսօր վաղը կամփոփվի, որովհետեւ շատերը բանկի միջոցով են արել, ոչ թե կայքեջով, չնայած կայքեջով արդեն երևում է բավականին հոսքը։ Ընտանիքը նաեւ հրաժարվել է պետական այդ գումարից հողարկավորության ծախսերի կազմակերպման, եւ եւս հրահանգել է այդ գումարը փոխանցել հիմնադրամին։ Կարծում եմ, սա օրինակ է, եւ կարծում եմ, որ մենք պետք է առհասարակ մեր հասարակությունում այդ ավանդույթը ձևավորենք։
Պարոն նախարար, հարցս պայմանագրայիններին է վերաբերում։ Տարի սկզբին ասուլիսի ժամանակ դուք նշեցիք, որ աշխատավարձերի բարձրացում չի նախատեսվում, եւ այսօրվա ասուլիսն էլ վառապացույց, որ կարծես թե պայմանագրային բառը հնչեց միայն վերջում, փոխանցում եմ իրենց իսկ շատերի մտահոգությունը, որ կարծում են ազգ բանակ կոնցեպտում այլևս տեղ չկա պայմանագրայինների համար, քանի որ անընդհատ խոսում ենք ռուհերի սպայական կրթության սպաների թվի ավելացման, ժամկետային զինծառայողների կարիքների ապահովման պայմանների լավացման, բայց պայմանագրային անունը չի շոշափվում։ Նախատեսում է ինչ-որ բան պայմանագրայինների համար, միգուցե ոչ աշխատավարձերի առումով, ինչ-որ այլ կերպ, շնորհակալություն։ Միանշանակ պայմանագրայինները շատ կարևոր կատեգորիա են մեր զինված ուժերում, և այդպես չի կարող լինել, որ պայմանագրայինների խնդիրները մեր ուշադրությունից դուրս լինեն։ Իդեպ ես եմ ծրագիրը, դա պայմանագրային ծառայության ընդլայնման նաև ճանապարհ է, նաև ծրագիր է, և ցանկացած պարագայում մենք հետևողական ենք լինելու նաև պայմանագրային ծառայողներին լրացուցիչ հնարավորություններ ստեղծելու համար։ Բոլոր դեպքերում աշխատավարձի բարձրացում իրոք նախատեսված չի այս փուլում, որովհետև ինչպես ես նախորդ ասուլիսի ժամանակ նշեցի, պայմանագրային զինծառայողի աշխատավարձի բարձրացումը ավտոմատ կերպով նշանակում է նաև ողջ սպայական անձնակազմի աշխատավարձի բարձրացում, որը ընդհանուր գումարով բավականին մեծ ծավալ է կազմելու։ Հուսով եմ, որ առաջիկա մեր տարիների տնտեսական աճը և ռեսուրսների ավելացումը թույլ է տալու այդ հարցին անդրադառնալ։ Բայց բացի դրանից, իհարկե այլ խնդիրներով եւս, նույն ձևի ինչպես ժամկետային զինծառայողներին, եւ մի բան էլ ավել, մենք միշտ ուշադրություն ենք դարձնում պայմանագրայինների խնդիրներին։ Պարոն նախարար, օրակարգից դուրս հաղորդման շրջանակում դուք անդրադարձել էիք կոռուպցիայի դեմ պայքարին, և մեջբերում եմ ձեր խոսքերը։ Պետք է լինեն այնպիսի ընթացակարգեր, որպեսզի գողանալը, բանակի հաշվին ապօրինի հարստանալը լինի անհնար։ Դուք այսօր որպես նախարար կարող եք երաշխավորել, որ բանակի որևէ սպա, որևէ գեներալ այսօր բանակի հաշվին չի հարստանում, և այս հարցից բխող ենթահարց, դուք ձեր խոսքում ասացիք, որ այլևս չի թույլատրվելու, որ զինծառայողները իրենց տնից սնունդ տանեն։ Հայտնի է նաև, ինձ թվում է, դուք լսել եք նաև այդ տուլիկների մասին, որ լինում է հենց հագուստի տեսքով։ Ինչ եք անելու, որպեսզի դա բացառեք։ Շնորհակալ եմ։ Ուրեմն, նայեք, ինչ վերաբերում է բացառելուն, ես ոչ մի բան շուտվանից սովորել եմ չբացառել, որովհետև հասկացել եմ, որ կյանքում ամեն բան հնարավոր է, և իմ ասածը հենց այն էր, որ մենք պետք է ոչ թե առաջնահերթ դարձնենք անհատի մատնանշումը, չնայած դա պարտադիր պայման է, և դա անում ենք և շարունակելու ենք անել, այլ ընթացակարգերի ստեղծումը։ Այդ ընթացակարգերը այս պահին մեզ թույլ են տվել զգալիորեն խնայել մեր միջոցները, և զգալիորեն իջեցնել բանակի կարիքների համար ձեռք բերվող թե իրային, թե պարենային և թե սպառազինության հետ կապված մեր կատարվող գործարքները, ոչ միայն պահպանելով, այլ ավելացնելով դրանց որակը և քանակը։ Ես այս պահին չեմ ուզում թվեր շատ հնչեցնեմ, բայց ենթադրում եմ, որ սեպտեմբերին ավելի ամփոփ, զատելով այն ինչ որ գաղտնի է, նրանից ինչ որ գաղտնի չի և ինչ կարելի է բաց ցույց տալ, ցույց եմ տալու այդ տարբերությունները։ Պետք է ասեմ, որ բոլոր այդ խնայված գումարները միանշանակ ուղղվում են դեպի սպառազինության հոդվածներ, ավելացնելու համար մեր կրակային խոցման հնարավորությունները և պաշտպանական միջոցների ձեռքբերումը զինվորների, զինծառայողների համար։ Ես բավարարված եմ այն արդյունքներով, որոնք մենք այս պահին ունենք, որովհետև դրանք զգալի են, բավականին մեծ ծավալներով իրենց դրամական արտահայտությամբ, և մենք ունենք լուրջ փոփոխություն մատակարարվող ապրանքների որակի կտրվածքով, որովհետև մեր մատակարարները գիտեն, որ մենք օրիսկ չենք ուշացնում վճարումները, բայց շատ խիստ ենք լինում որակի և քանակի մատակարարման ժամկետների նկատմամբ։ Մենք շարունակելու ենք այդ աշխատանքը։ Հիմա ինչ է նշանակում ընթացակարգ այդ դեպքում։ Ընթացակարգ նշանակում է էլեկտրոնային պայուսների ներդրում։ Ընթացակարգ նշանակում է այնպիսի հաշվառման համակարգի ներդրում, որպիսի որևէ բան գողանալը դառնա անհնար, ոչ թե դու բռնես, երբ որ գողանում են, որը ևս կարևոր է, բայց որ գողանալը ուղղակի դառնա անհնար։ Ես կարծում եմ, որ այդ աշխատանքը իր արդյունքը տալու է, էլեկտրոնային կառավարումը մեր համար շատ կարևոր ուղղություն է, և ընթացակարգերը և պրակտիկան, որը մենք կիրառում ենք պատժիչ միջոցառումների, ևս պիտի իր արդյունքները տա։ Ինչ վերաբերում է տնից ուղարկվող, գիտեք, տուլիկը բան ունի, հապավում է իրականում, ես հիմա չեմ հիշում, բայց տնից ուղարկված, ես հիմա ինչա, ինչ, լի կապոց, տնից ուղարկված լի կապոց, այդ տուլիկները, իրանք շատ կարևոր գործառույթ ունեն, որովհետև իրանք տան հետ, ընտանիքի հետ նաև կապի միջոց է։
Եվ եթե դա վատ է, դա վատ է այն դեպքերում, երբ որ դա պարտադրված միջոց է, որովհետև եթե չստանա իր ստացած իրային բավարարումը կամ պարենային բավարարումը, իրան թողնելու է քաղցած կամ թեր հանդերձավորված։ Դրա դեմ մենք պետք է պայքարենք, որ նման խնդիր չլինի։ Բայց ես չեմ կարծում, որ մենք պետք է փորձենք կտրենք կապը ընտանիքի և զինվորի։ Միևնույն ժամանակ կարծում եմ, որ պարունակության հետ կապված որոշակի հսկողություն պետք է, որովհետև պատկերացրեք, Աստված ոչանի տնից ուղարկած լի կապոցում հայտնվի, ասենք թե թունավոր սունկով, մարինացված սունկով, ասենք մի բան, պահածո և մի քանի զինվոր դրա արդյունքում թունավորվի։ Եվ բազմաթիվ այլ խնդիրներ կա, որը դժվար է վերահասկել, որովհետև ամեն զորամասում տենց որակի հսկողության և անվտանգության և այլնի բաները իրականացնելը կարա բարդ լինի։ Բայց նորից եմ ասում, իմ համար սկզբունքը ոչ թե նա ուղարկում են թե չէ, այլ պարտադրված են ուղարկում թե չէ։ Փորձելու ենք տենց անենք, որ գնալով պարտադրվածի կարիքը վերանա։ Որևէ մեկը երբեք ոչինչ չի կարողանալու երաշխավորել։ Կարամ երաշխավորեմ մի բան, որ կոռուպցիոն հայտնաբերված ամեն դեպքի հետևից պատրաստ եմ գնալ մինչև վերջ։ Պատրաստ եմ ձեր ցանկացած ահազանգով ցանկացած դեպք ուսումնասիրել մինչև վերջ։ Շնորհակալ կլինեմ ձեզ ամեն մատնանշված դեպքի համար։ Կարամ երաշխավորեմ, որ պաշտպանության նախարարության քաղաքականությունը բացառել դա։ Իսկ արդյունավետությունը ժամանակի մեջ պետք է երևա։ Եթե մենք տեսնանք, որ մի տարի հետո մեր գնումները շատ ավելի արդյունավետ են արվել, քան անցյալ տարի, ուրեմն հաջողել ենք։ Այս պահին հաստատ կարամ երաշխավորեմ, որ բազմաթիվ մարդիկ իրենց գերշահույթներից զրկվել են։ Հիմա դա իսպառ վերացրել է բոլորինը, թե չէ, դժվարանում եմ ասեմ։ Շնորհակալություն, լավ եղեք, բարի տրամադրություն բոլորին։